որեր առաջ մենք հայտարարել ենք, որ միջկական համասարանի մասնագիտական թիմը կոտրելու է բոլոր կարծրատիպերը համավարակի վերաբերյալ, պատասխանելու եւ ջանջախելու այն բոլոր սուտ հայտարարություններին, որոնք ցավոք սրտի տեղեկություն, թե մասնագիտական, թե ոչ մասնագիտական առնության շրջանում։ Պարզապես մեր կոչն ուղղելով ձեզ, ուզում ենք հիշեցնել, որ դուք չնայելով մարդկանց հարազատների աչքերի մեջ հարազատները կորոնավիրուսով վարակվել են իրենց ունության անկման պատճառով, միևնույն է գրում եք պատասխանատվություն հանրային կարծիքի ձևավորման վերաբերյալ, և մենք այսօր եկել ենք այստեղ, որպեսզի օգնենք մեր հանրությանը և մեր ուժիշ ընկերներին, կոլեգաներին, որպեսզի կարողանան առավելագույնս հեշտ հաղթահարել կորոնավիրուսի համավարակը։ Եվ ներածական խոսքի համար խոսքը դրամատուրգ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյան։ Պարոն Մուրադյան, արդյոք միֆ է կորոնավիրուսը, թե ոչ, ինչու է այսպես և ինչ անում։ Բարև ձեզ, մինչ բովանդակային մասին անցնելը ես ուզում եմ այս դալիճից տանիքի ներքո, որը որ շուրջ 100 տարի սփրել է հույս, հավատ և հաղթանակածը դուրս եկել բոլոր արավիրներից և գործություններից, իմ խորին շնորհակալությունը հայտնել մեր բոլոր բուժաշխատողներին, մայրապետերին, շտապօգնության մեքենաների վարորդներին, բուժքույրերին, բժիշկներին, բոլոր նրանց, ովքեր այսօր պայքարում են այս մեզ բաժին ասած փորձության դեմ։ Հիմա ինչ վերաբերում է բովանդակային մասին և այն երկու հարցը, որը դուք բարձրացրեցիք, ինչու է այսպես և ինչ անել։ Կարծում եմ, որ այսօր օրվա հրամայականը պահանջում է ասել, ինչ պետք է անենք և ոչ թե ինչու է այսպես։ Ինչու է այսպես, ժամանակի քննությունը պետք է պարզի և հավատացնում եմ, որ անմաշ չեմ մնալու նաև ես, բայց այս պահին կարծում եմ, որ ավելի առարկայական կլինի և անհրաժեշտ կլինի բացատրվել ժողովրդի հետ և ներկայացնել նեղ մասնագիտական կարծիք, և այստեղ այսօր հավաքվել են մեր պրոֆեսորները, մեր ամբիոնի վարիչները, առաջատար մասնագետներ, որոնք թե պրակտիկ աշխատանքով, թե իրենց կերպարով կերտել են սերունդներ, ձևավորում են այսօրվա բժշկական համայնքը, և կարծում եմ, որ շատ մասնագիտական քննարկում կարող է ծավալվել։ Ձեր ներդրությամբ ես ներկայացնեմ այն մասնագետներին, ովքեր այսօր մեզ հետ են, և այսպես Մերիտեր Ստեփանյան, համաճարակաբանության ամբիոնի դասախոս, Արտաշես Թադևոսյան, պրոֆեսոր, հանրային առողջապահության ամբիոնի վարիչ, Մելանիա Շումավոնյան, ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի դոցենտ, Վիգեն Ասոյան, ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի վարիչ, Արման Բադալյան, համաճարակաբանության ամբիոնի դասախոս, Ռիփսինե Ապրեսյան, մանկական ինֆեկցիոնիստ, ինֆեկցիոն հիվանդությունների ամբիոնի դասախոս, Դավիթ Մելիքնուբարյան, հանրային առողջապահության ամբիոնի դոցենտ, Խաչատուր Գասպարյան, բժշկական հոգեբանության ամբիոնի վարիչ, և Հարություն Մանգոյան, հետևական շարունակական կրթության անեսթեզիոլոգիայի և ռեանիմատոլոգիայի ամբիոնի վարիչ։ Հարգելի գործընկերներ, անցնենք մեր հարցերի քննարկմանը, որոնք որ բազմաթիվ են, հարյուրավոր են, և մենք փորձել ենք ժամանակի սխալության պատճառով խմբավորել այս հարցերը, որպեսզի կարողանանք անդրադառնալ հնարավորինս լայն ծածկույթի հարցերի։ Ինչպես նաև անդրադառնալով ևս մեկ հարցի, մենք չենք նշել այն մասնագետների անունները, ովքեր որ այսօր այստեղ խոսելու են, որպեսզի չկաշկանդենք մեր հերոսադիտողներին, օգտատերերին, քաղաքացիներին իրենց հարցերը։ Եվ այսպես առաջին հարցը, պարոն Բադալյան, ձեզ։ Շատ է խոսվում այսօր դիմակների վերաբերյալ։ Արդյոք որքանով են դիմակները էֆեկտիվ, սա մեզ հարցնում է NewsM-ի մեր գործընկերը, և ինչ համաճարակաբանական շակերտավոր արժեք ունեն, ինչ ազդեցություն ունեն դիմակները։ Նախ պետք է հասկանանք, որ մինչ այսօր մարդկությունը, ուրեմն վիրուսների, բակտերիաների մուտքի դուր հանդիսացող կտի և բերանի խորոչի պաշտպանության համար որևէ նոր, այսպես ասած, պարզունակ, հասարակ պաշտպանիչ միջոց դեռ չի ստեղծել։ Արդյունավետությունը մենք բազմիցս նշել ենք, որ կարող է տատանվել 0-ից մինչև մոտավորապես 95%, ինչքանով նրանք կարող են մեզ պաշտպանել։ Դա կախված է դիմակի որակից, դա կախված է հիվանդը կրում է թե չի կրում, առողջը կրում է թե չի կրում, դա կախված է աերոդինամիկ, այսինքն օդի արագությունը ինչպիսին է, քամի կա թե չկա, որ ուղղությամբ է փչում, ինչ արագությամբ են այդ բակտերիաները կամ վիրուսները
նստեցում ինչ արագությամբ են նրանց տեղի ունենում եւ մի շարք շատ այլ հանգամանքներից։ Մենք տանից դուրս գալուց երբ որ կրում ենք այդ դիմակը, դնում ենք այդ դիմակը, մենք չգիտենք որ իրավիճակում կհայտնվենք եւ ինչ տոկոսանությամբ նա մեզ կփրկի, կպաշտպանի, բայց եթե կա որոշակի տոկոսանություն, իսկ դա կա, որտեղ բազմիցս անգամ վերջերս Lancet հրենակավոր ամսագրում տպագրվեց, երբ համեմատվում էր ավելի բարձր դասակարգող դիմակների արդյունավետությունը համեմատ այլ ուրեմն դիմակների, ավելի պարզունակ, այսպես ասած, նույնպես ընդգծվում էր այդ դիմակների արդյունավետությունը։ Այսինքն որոշակի տոկոս նրանք պաշտպանում են, որ իրավիճակում մենք հայտնենք, մենք չգիտենք, բայց եթե նրանք պաշտպանում են, մենք պարտավոր ենք կրել, որտեղ այլ իմիջոց չկա, եւ միշտ հիշենք, որ կրելը նույնպես պետք է համատեղ լինի, ուրեմն սոցիալական հերավորության վրա այս վիրուսի կոնկրետ պարագայում, եւ պետք է ուրեմն ձեռների աղթանումը նույնպես իրականացվի։ Այդ երեքի համալիր ուրեմն տեսանկյունից մենք նայենք դիմակի կրումը։ Եվ ես մի բան էլ հավելեմ, այս process-ը ինձ շատ հիշեցնում է ամրագոտիների կրելը։ Ես համոզված եմ, միջև այլ մարդիկ կան, որ գտնում են մեքենաներում ամրագոտի իմաստ չունի կրելու։ Միգուցե ամրագոտու կրելը եւ դիմակը դրանք տարբեր գիտական տեսանկյունից այդքան էլ համարժեք չեն, բայց մենք բոլորս այս process-ով անցել ենք։ Եվ հասկանում ենք, որ մենք ելի նույնպես չգիտենք, թե որ վիճակում կլինենք, եւ այդ ամրագոտի մեզ կփրկի։ Նույնն էլ դիմակն է։ Սա է միակ միջոցը։ Շատ լավ, պարոն Բադալյան, դիմակների հարցերին մենք դեռևս կանդրադառնանք, որտեղ շատ բազմաթիվ են հարցերը։ Ես մեկ այլ հանգամանքի եմ ուզում անդրադառնալ եւ Տիկին Տեր-Ստեփանյան ձեզ ուղղելով հարցը։ Խոսք է գնում ինքնաշեն դիմակների վերաբերյալ, որքանով են դրանք պաշտպանում։ Ուրեմն դիմակները ինքնաշեն դիմակների առումով ԱՀԿ-ն եւ CDC-ն, այսինքն Ամերիկյան հիվանդների վերահսկման կենտրոնը ունեն իրենց մոտեցումները եւ խորհուրդ են տալիս բնակչությանը բժշկական հաստատությունից դուրս կիրառել նաեւ ինքնաշեն դիմակներ։ Սա զուտ ինքնարժեքի առումով, որ ավելի լինի մատչելի բնակչությանը եւ նրանք զերծ չմնան բժշկական դիմակի գումար տրամադրել, չունենալով այդ գումարը զերծ մնալ դիմակ կրելուց։ Ուրեմն այո, ինքնաշեն դիմակը կարող է լինել արդյունավետ, կա շատ պարզունակ տարբերակ դիմակի արդյունավետությունը գնահատելու համար, նույնիսկ տնային պայմաններում կարելի է վառվող մոմը պահել 10 սանտիմետր բերանից հեռու եւ փորձել փչելով հանգցնել վառվող կրակը։ Եթե հաջողվում է հանգցնել, ուրեմն դիմակի արդյունավետությունը այնքան էլ բարձր չէ։ Ցանկալի է, որ ավելի երաշերտ, քառաշերտ դիմակները, եթե դրանք ինքնաշեն են։ Եվ դիմակի առումով կուզենայի հավելել, որ բացի այն, որ կրում ենք դիմակ, շատ կարևոր է դիմակը ճիշտ կրել։ Մշտապես հանել դնելով դիմակը, մշտապես դիպչելով դիմակի դրսային մակերեսին, մենք ինքնավարակման մեծ ռիսկ ունենք։ Դրսային մակերեսը դիմակի համարվում է պոտենցիալ աղտոտված, եւ եթե կարիք կա ուղղելու դիմակը, պետք է ուղղել ոչ թե դիմային հատվածին հպվելուց, այլ կողքի երիզներով, որովհետեւ դիմայինը պոտենցիալ աղտոտված է դիմացինի թքի կաթիլներով։ Անկամ պահեստավորելու դեպքում, եթե նույն դիմակը մի քանի անգամ պետք է կրվի մարդու կողմից, ուրեմն դիմային հատվածը պետք է լինի փակ, որպեսզի հնարավորինս չհպվենք։ Եվ այստեղ շատ կարևոր է ձեռքերի հիգիենան, եւ դիմակը հագնելուց առաջ, եւ դիմակը հանելուց հետո, իսկ եթե անզգուշ հպվել եք դիմակի դիմային մակերեսին, ուրեմն այդ դեպքում նույնպես պետք է իրականացնել ձեռքերի հիգիենան։ Այսինքն կարող ենք ասել, կարող ենք արձանագրել, որ ինքնաշեն դիմակները նույնպես կարիք ունեն ստուգելու եւ դրանց պատրաստման որակից նույնպես կախված է եւ այս հեշտ մեթոդով Կարելի է, այո, այս տարբերակը լրիվ կիրառելի է անգամ տնային։ Մենք դեռևս կանդրադառնանք ձեռքերի հիգիենայի թեմային, ձեռնոցներ կրելու, ճիշտ կրելու քաղաքականությունը քննարկելիս։ Մյուս հարցը կապված մեզ ուղղված հարցերի մեծամասնությունը ստրեսով է, ստրեսի վերաբերյալ է։ Պարոն Գասպարյան, հարցը ձեզ ուղղում է Թեհմինե Աղյանը, որը ես ուղղակի ուղիղ կկարդամ այն հարցը, թե ինչպես էր դա գրված։ Ինչքան էլ միֆերը կոտրեք, ինչ էլ անեք, մի բանում հաստատ համոզված եմ, մարդկանց մի ստվար զանգված արդեն կարիք ունի նյարդաբանի, հոգեբանի, հոգեբուժի։ Այսինքն մենք փաստացի ունենք, կարող ենք արձանագրել մի փաստ, որ մենք մտել ենք կարանտինային կամ սահմանափակումային ռեժիմի մեջ, ստրես է հարուցվել մեր քաղաքացիների մոտ։ Ձեր խորհուրդը, ձեր կարծիքը հարցի վերաբերյալ։ Ավելին ասեմ, արդեն շրջանառության մեջ է դրվել կորոնաֆոբիա հասկացությունը, որը առաջացնում է հենց այդ կորոնավիրուսից վարակվելու կամ մեր սիրելի մարդկանց վարակելու ստրեսի հետևանքով։ Ուղղակի շատ կարևոր մի հանգամանք կա, որ ստրեսը մենք ապրում ենք բոլորս համատարած, բայց
պետք է ուշադիր լինենք ստրեսի հետևանքները բացասական չլինեն, որովհետև ստրեսը կարող է ունենալ մոբիլիզացնող էֆեկտ մեզ ամբողջությամբ ուղղորդի, որպեսզի մենք հաղթահարենք խնդիրը, բայց ստրեսը կարող է ունենալ նաև կործանող, հուզերը ամբողջովին հյուծող և տրամադրության անկումային վիճակներ ստեղծելու էֆեկտ։ Այնպես որ մեր հետևորդներին, մեր ուսատերին, ես կուզենայի հորդորել, որ եթե ստրեսի հետևանքով դուք ավելի ուշադիր եք, ավելի զգոն եք, պատասխանատվությունը բարձրացել է, այդ դեպքում դուք պետք է ընդունեք այդ ստրեսի որոշակի չափը, որը մեզ օգնում է հաղթահարել դժվարությունը։ Իսկ այն դեպքերում, եթե դա անդրադարձել է ձեր ամենօրյա կենսական ոլորտների, դուք այլևս ոչինչի ցաճուկ չեք ստանում, քունը խանգարված է, ուտելու սովորությունը փոփոխված է, մարդկանց հետ ավելի դյուրագրգիր եք, կամ շատ ագրեսիվ, կամ ընդհակառակը ինքնամեկուսացված չեք ուզում հաղորդակցվել, շփվել, այդ պարագայում իսկապես շատ լավ դիտարկում է, պետք է դիմեք համապատասխան մասնագետներին։ Այսինքն կարող ենք ասել, որ եթե քաղաքացիները զգում են որոշակի ստրեսի քանակ, դա նորմալ է, պարոն Գասպարյան, այդպես որոշ չափում, եթե դա մեզ օգտակար չափ է, իհարկե սահմանները գծելը դժվար է, բայց այն դեպքերում, եթե դա անդրադարձել է ձեր կենսական ապրելակերպի վրա, այդ դեպքում իհարկե լավ կլինի գոնե խորհրդակցեք, այսօր շատ հարթակներ կան արցանց խորհրդատվության հոգեբանական, ես խորհուրդ կտայի օգտվեք, որովհետև դրանից միայն կշահեք, վստահեմ, որ շատ լավ, ստրեսի հարցին մենք դեռևս կանդրադառնանք, այժմ հարցը կցանկանամ ուղղել պրոֆեսոր Թադևոսյանին եւ պարոն Մելիքնուբարյանին, մեն հանրային առողջապահության ոլորտի պատասխանատուներին, քաղաքացի Հովանյանը եւ Արուսիա Քողիկյանը, այսպիսի հարց են բարձրացնում, որը նաեւ հանրային լայն քննարկման առարկա էր դարձել, խնդրեմ ներկայացնել, թե ինչ ասել է մահացություն, մահաբերություն, մահվան դեպքերի վիճակագրություն, ինչ ազդեցություն է թողնում մահվան դեպքերի վիճակագրությունը հետագայում համավարակի վարման պրոցեսում։ Այստեղ կար նաև հարցում անդրադարձ մի երևույթի, որը մենք չենք կարող ասել ճշտված չի և չենք ցանկանա մտնել այդ դաշտի մեջ, այնպես որ ես պարզապես ուզում եմ նշել մեր բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ հարցեր են ուղղել, նախ շնորհակալություն ձեր հարցերի համար, սակայն մենք կարիք ունենք հերթական անգամ ընդգծելու, որ մենք վարում ենք բացառապես ակադեմիական, մասնագիտական հմուտ զրույց հասկանալու համար կորոնավիրուսի իրական պատկերը և հասկանալու համար, թե ինչ խորհուրդներով կարող ենք հանդես գալ մեր դիտորդներին։ Շատ լավ, ուրեմն սկսենք նրանից, որ չնայած հնչեղության նմանության մոտեցամ, դրանք երկուսն էլ շատ տարբեր, բացարձակ տարբեր գաղափարներ են։ Մահաբերությունը դա հիվանդացածներից մահացածների տոկոսն է, այսինքն դա արտահայտում է հիվանդության ծանրությունը։ Մահացությունը դա բնակչության այն թվաքանակն է մարդկանց, որոնք մահացել են այդ հիվանդությունից։ Եվ մահացություն ուղղակիորեն կապված չի միայն հիվանդության ծանրությունից, սա ածանցյալա երկու գործոնի՝ հիվանդության տարածվածության և հիվանդության ծանրության։ Կան շատ ծանր հիվանդություններ բարձր մահաբերությամբ, որոնք էական նշանակություն չունեն մահացության առումով։ Օրինակ, քանի որ խոսում ենք վարակիչ հիվանդություններից, օրինակ բանը կատաղությունը, հա՞, մոտ 90% մահաբերություն է տալիս, այսինքն 10 հիվանդացածներից, եթե հիվանդությունը արդեն զարգացավ, 9 մոտավորապես կմահանան։ Բայց ներողություն, քանի որ մենք խոսում ենք հիմնականում ոչ բժիշկ մարդկանց համար, կարող ենք ավելի պարզ կերպով նկարագրել, մահացությունը այդ տվյալ հիվանդությունից մահացած մարդիկ են, մահաբերությունը տվյալ հիվանդության սպանելու ունակությունը։ Այո, դա հիվանդության ծանրությունն է նկարագրում, և ես այդ օրինակն եմ ուզում վերել, եթե 10 հիվանդացածից 9 մահանում են, բայց հիվանդության դեպքերը մենք տարեկան գրանցում ենք Հայաստանում, այն էլ ոչ ամեն տարի 1-3 դեպք է լինում կատաղության, հա, որպես մահացություն դա չի էլ երևում։ Հիմա կորոնավիրուսի ժամանակ մենք նաև պետք է շատ հստակ տարբերակենք մահաբերության և մահացության ցուցանիշները։ Այսօրվա դրությամբ մեր մոտ մահաբերության ցուցանիշը դեռ աճում է, բայց դեռ այսպես ասած խայտառակ չի, որովհետև մոտարապես 11,000-ից մոտարապես 170 մահացած, դա մոտարապես 1.5-1.6% է կազմում, որը միջին համաշխարհայինի ցածր է, ցածրը մոտ կրկնակի եռակի ավելի ցածր է։
իսկ մահաբերության մահացության առումով, եթե մենք հաշվում ենք 3 միլիոն բնակչի հաշվով, այսօրվա դրությամբ դա կազմում է մոտավորապես 55-1 միլիոնի հաշվարկով, որը մեր տարեկան ընդհանուր մահացության ցուցանիշի մոտ 4-5%-ն է կազմում։ Այսօրվա դրությամբ ես չէի ուզենա գնահատել ընդհանուր մահացածների թիվը, այդ բանը թվաբանությունը կարող է բավականին կտրուկ փոփոխվի դեռ, եւ այստեղ մի ուրիշ հարց կա, այստեղ շատ կարեւոր է ինչպես ենք մենք գրանցում մեր մահերը, մահվան պատճառները։ Ակնհայտ է, որ չնայած որ ԱՀԿ-ն տվել է շատ ստույգ ցուցմունքներ, ինչպես գրանցենք մահացությունը եւ մահաբերությունը եւ որպես մահվան պատճառ COVID-ը, բայց երկրների մեջ կա շատ մեծ տարբերություն, եւ դրա համար երբ որ եթե մաս մեդիան երբ որ բերվում է մեկ համեմատում այս մի երկրի հետ, մեկ այս երկրի հետ, պետք է հասկանանք, օրինակի համար, այլ օրինակներով խոսանք, Օմանում 10 ուրեմն ընդամենը մոտ 40 մահացած մարդ կա COVID-ից, Բելգիայում մոտ 8000-9000 նույն հանակությամբ հիվանդացածներից, որը նշանակում է, որ Բելգիայի առողջապահությունը շատ ավելի 250 անգամ ավելի վատ է կարողանում խնամել, բուժել հիվանդներին, քան թե Օմանի կամ Քուվեյթի բժիշկները, որին ես ներեցեք չեմ կարող հավատալ։ Այստեղ խոսքը գնում է գրանցման մոտեցումների մեծ տարբերության։ Դրա համար մեր թվերը ես դեռ փորձեի շատ զգուշ գնահատել։ Քանի որ մեր քաղաքացիները դեպքերի մեծ ամասում չգիտեն, պարտավորել չեն իմանալ այս ամենը, կարճ եթե փորձենք հասկանալ, վախենալ մահերի այս թվից, թե ոչ, բնականաբար յուրաքանչյուր մահ առանձին ճակատագիր է, մենք բոլորս ցավում ենք դրա համար, բայց խոսքը հանրային առողջապահական հարցի վերաբերյալ։ Ուրեմն գիտեք ինչ, խուճապի մատնվել չի կարելի, պետք է վախենալ խելամիտ սահմաններում, զգուշանալ, շատ թեթև չմոտենալ, բայց պետք է մեր ռեակցիան, մեր պատասխանը լինի համաչափ։ Չափավոր ստրեսի մասին։ Չափավոր ստրեսը, ինչ որ ասես նոր պարոն։ Այո, այո, նաև պարոն Գասպարյանը խոսեց չափավոր ստրեսի մասին։ Պարոն Մելիքնուբարյան, հարցը շարունակելով, կա վիճակագրության հաշվարկման մի քանի մեթոդաբանություն, և մենք նաև առերեսվում ենք դեպքերի հետ, երբ որ խոսում ենք, որ ընդհանուր թվերը պակասել են, ցավոք սրտի հանրային դաշտում նաև հայտնվում են նմանատիպ մարդիկ, ովքեր որ կարծիք են թելադրում մեջբերելով գիտնականների, որոշ պարբերականներում տեղ գտած հոդվածների, եւ ասում են, որ տեսեք, մահացության թվերը ընկել են, սա համավարակ չի, սա, չգիտեմ, մեծ ինչ-որ մի փուչիկ է, որը որ չեն։ Մեթոդաբանության տեսանկյունից որքանով է դա իրատեսական։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ պետք է փաստենք, որ կորոնավիրուսից մահերի մահանալու հավանականությունը շատ ավելի բարձր է, քան նմանատիպ այլ վարակներից, որոնց մարդկությունը սովոր է եւ տարիների ընթացքում մենք համագործակցել ենք։ Եթե զուգահեռ տանենք H1N1 վարակի հետ, ապա համաձայն Ամերիկայի Միացյալ Նահանգների CDC-ի առաջի համավարակի առաջի տարում 2009 թվականին այնտեղ մահացել էր ընդամենը շուրջ 12,500 մարդ։ Բայց մենք ներկայում տեսնում ենք, որ ընդամենը մի քանի ամսվա ընթացքում նույն ԱՄՆ-ում մահերի թիվը գերազանցել է 100,000։ Ես ակնհայտ է, ինչպես նաև նշեց պրոֆեսոր Թադևոսյանը, որ կորոնավիրուսից պետք է զգուշանալ։ Մահվան եվրոպական երկրներում, եթե մենք նայենք վերլուծությունները, ապա մահաբերությունը մինչև 10% կարող է որոշ երկրներում լինել, հա, հատկապես այն երկրներում, որտեղ շատ մեծ հոսք է լավ։ Ինչից է կախված մահաբերությունը։ Բազմաթիվ գործոններ են ազդում, ես ուղղակի կուզենայի առանձնացնել դրանից 3-ը։ Առաջինը դա այդ պոպուլյացիայի տարիքային կազմն է եւ քրոնիկական հիվանդություններ ունեցողների տեսակարար կշիռն է, եւ վիճակագրությունը վկայում է, որ 40 տարեկանից բարձր մահանալու հավանականության կորը էապես ավելանում է կորոնավիրուսի դեպքում։ Երկրորդ գործոնը դա առողջապահության համակարգի պատրաստված լինելն է, որովհետև եթե մենք կարողանում ենք այդ արդեն իսկ բոլորիս ծանոթ կորը հարթեցնել, կանխարգելել առողջապահության համակարգի գերբեռնվածությունը ժամանակի ինչ-որ մի պահի, մենք կկարողանանք նվազեցնել, եւ արդեն անդրադառնամ կոնկրետ ձեր հարցին, դա մահերի գրանցման մեթոդաբանությունն է, որը եւս կարող է ազդել։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը խորհուրդ է տալիս բոլոր այն մահերը,
որոնք այս կամ այն կերպ կապված են կորոնավիրուսի հետ, կորոնավիրուս դրական պացիենտի հետ, եթե չկա ակնհայտ մահվան ուրիշ պատճառ, օրինակ տրավմա, համարել, որ մարդը մահացել է կորոնավիրուսի հետևանքով, ինչու, որովհետև մեծ հավանականությամբ այդ մահը կանխարգելելի էր, եթե մարդը չունենար կորոնավիրուս, մեծ հավանականությամբ նա ժամանակի տվյալ փուլում չէր մահանա, հա? Այսա երեք հիմնական գործոններ են։ Եվ այո, Հայաստանում բարեբախտաբար ցուցանիշները դեռևս այդքան էլ շատ չեն, բայց ընդհանուր մահաբերության ցուցանիշի հաշվարկի տեսանկյունից, եթե մենք նայենք ավարտված դեպքերի մեջ որքան են մահերը, եւ եթե նրանց մեջ ներառենք պայմանական այլ պատճառներից մահացած մարդկանց, ապա մեր ցուցանիշը կհասնի 6։ Ուստի հորդորը եւս հնակչությանը պետք է լինի այն, որ պետք է լինել զգուշ եւ անխտիր հետեւել բոլոր այն կանոններին, որոնք այսօր ձեր խոսքից ելնելով, պարոն Մելքոբյան, շնորհակալություն պատասխանի համար, պարոն Մուրադյան, կուզենայի ձեզ մի հարց ուղղել, որը որ մեր քաղաքացիներն էին տվել, համեմատականը Հայաստանի եւ Վրաստանի, համեմատականը H5N1 էպիդեմիայի եւ կորոնավիրուսի համաճարը համավարակի միջև այս հարցերին անդրադառնալ։ Սիրով կպատասխանեմ, բայց կուզեի շարունակել այն առարկայական խոսակցությունը, որը կարծում եմ շատերին մտահոգում է, խոսքը վերաբերում է այդ բարձր ցուցանիշների, որոնք շատ մտահոգում են թե առողջապահական մարմիներին, թե առհասարակ իշխանություններին, հասարակությունը, եւ կուզենայի, որ այստեղ մենք ոչ թե վերապահումով խոսենք, այլ շատ զգուշությամբ անդրադառնանք այդ թվերին։ Տեսեք, մենք խոսել ենք միֆերից, եւ մի ծայրահեղությունը սա այդ ավսարսուր տարածող մեր գործընկերներն են, եւ ոչ միայն առողջապահությունից, այլ սկսած տնտեսագետներից մինչեւ պատմաբաններ, քաղաքական գործիչներ, հասարակության լայն շերտեր, եւ կան նաեւ նույն հասարակությունից եւ այլ մասնագիտական դաշտից, նաեւ բժշկական դաշտից ուղակի բացառող, ժխտող COVID-ի հետ կապված, որովիցե տեսակի խնդիրներ բարձրացնելու հետ կապված, որ այսպիսի հիվանդություն ուղակի գոյություն չունի, որ սա վիճակագրություն է եւ չի դիմանում որովիցե քննադատության, այս ծայրահեղությունները, որոնք որ այս պահին հասարակական կարծիքը կարծես թե վերից վար են անում եւ շատ մեծ արձագանք են տալիս, կարծում եմ, որ պետք է լուծվեն առարկայական մասնագիտական դաշտում։ Ինչ վերաբերում է մահաբերությանը, տեսեք, մենք փակ քեսերով ենք խոսելու։ Եթե փակ քեսերով խոսենք Հայաստանում այսօր, այն թվականակը, որը որ արդեն բուժվել են, եւ այն թվականակը, որը որ ցավոք չի հաջողվել, ես ինքնատուն վիճակագրական, զուտ վիճակագրական թվերի մասին եմ խոսում, եւ բացարձակ չեմ ուզում անդրադառնալ այդ ողբերգությանը մարդկային, բայց եթե թվերից ենք խոսում եւ առողջապահական լեզվով ենք խոսում, փակ քեսերով, այո, 6% է կազմում։ Բայց չէ՞ որ մենք հայտարարի մեջ չենք կարողանում կոռեկտ գնահատել բոլոր փակ քեսերը, որովհետև մի մասը ասիմպտոմ անցնող հիվանդների ուղղակի չեն գրանցվում։ Դա երեխաներն են, դա այն մարդիկ են, ովքեր որ հիվանդանում են այս պահին, բայց չեն դիմում։ Ես չեմ ուզում հիմա քննարկեմ անգամ այն հարցը, որ դիմելության խնդիրներ կա, որ տեստավորման խնդիրներ կա այսօր երկրում, որ տեստերի քանակությունը, եթե դրվեր բոլոր ասիմպտոմ հիվանդների, մենք ունենայինք կոռեկտ հայտարար, եւ այդ դեպքում այդ տոկոսը ավելի ցածր կլիներ։ Սա բնավ չի նշանակում, որ զգոնությունը պետք է կորցնել եւ ասել, այո, ճիշտ են ասում, սա լուրջ որևիցե խնդիր իրանից չի ներկայացնում, եւ մահաբերությունը, եթե կոռեկտ հաշվենք, դա 6% չի։ Սա շատ լուրջ խնդիր իրանից ներկայացնում, եւ եթե քննարկումը գնա նաեւ համեմատականների մասին H1N1-ի հետ կապված, H1N1-ը իր ընթացքով տարբերվում է սեզոնային գրիպից, այսինքն համաճարակային բռնկման հետ կապված H1N1-ի մասին եք խոսել, ոչ թե սեզոնային H1N1-ից։ Իր կլինիկական ընթացքը շատ ավելի ծանր է, իր վարակվածության աստիճանը շատ ավելի բարձր է, որովհետև նա իր տեսակարակչով, իր ֆիզիկական, իր հատկանիշներով շատ ավելի թեթև է եւ շատ ավելի արագ է տարածվում։ Եթե փորձեմ կենցաղային լեզվով ասեմ, շատ ավելի ծանր է COVID-ի մոլեկուլը եւ վիրուսը, եւ փաստացի նա շատ ավելի արագ նստում է իր գravitացիոն սկզբունքներով, չի հասցնում այդքան տարածության վրա վարակը տարածել, բայց եւ իհարկե իրական խմբերը H1N1-ը շատ ավելի երիտասարդ խմբին է ախտարում։
կորեկտ չի համատել։ Կորեկտ չի համատել նաև այդ իրադարձությունները, որոնք 16 թվականին եղան Հայաստանում եւ 19 դեպք ունեցան, որոնք չհաջողվեց կյանքը փրկել, սակայն եթե գնահատենք lockdown-ի տեսանկյունից եւ տնտեսության վրա ազդեցության տեսանկյունից, իհարկե գործիքակազմը, որը կիրառվեց, միայն փակվեցին դպրոցները 3 շաբաթով եւ մեզ հաջողվեց շատ արագ լոկալիզացնել եւ աշխատանքները շարունակել արդեն բնականոն ընթացքով։ Վրաստանում նույն ժամանակահատվածում 28 դեպք գրանցվեց։ Այնուամենայնիվ մենք շատ սերտորեն էինք աշխատում մեր վրացի գործընկերների հետ եւ մեկ ամիս անց այդ իրադարձություններից Հայաստան ժամանեցին Վրաստանի, Ռուսաստանի նախարարները, Ղազախստանի եւ Իրանի նախարարները, Բելարուսի նախարարը եկավ։ Դա մարտի 1-ն էր 16 թվականի, երբ այդ մարտի առանց որևիցե օրացույցային իվենտի ուղակի եկան Հայաստան քննարկելու ստեղծված իրավիճակը հանրային առողջապահական դաշտում եւ կարծես թե աշխատանքները մտել էին շատ բարեդրացական գործընկերային դաշտ։ Համոզված եմ, որ այսօրվա այս համեմատականները 16 թվականի հետ, 9 թվականի հետ, նրանք պետք է լինեն ծայրահեղ կոռեկտ։ Ինչ վերաբերվում է նաև անցյալ տարվա մահերին, ես կուզեի անդրադառնալ այս թվին, որ համեմատում են, ասում են, անցյալ տարվա մահերը եւ այս տարվա մահերը իրարից տարբերվում են ավելի բացասական առումով անցյալ տարի 19 թվականին ավելի շատ։ Նույնը հիվանդացությունը, բայց չէ՞ որ մենք համեմատում ենք lockdown-ի պայմաններում, կարանտինի պայմաններում համեմատում ենք 2 ամիս, երբ թե տրավմատիզմը, թե հանրային վայրերում օտակաթիլային ինֆեկցիաների տարածվածությունը, մենք բարձր գին ենք վճարել այս տարի նրա համար, որ այս տարի նվազ լինի այդ թիվը։ Չի կարելի համեմատել անհամեմատելի մեծությունները, lockdown-ի հիվանդացությունը եւ մահացությունը եւ առանց համապատասխան համաճարակային գործիքի վիճակագրական տվյալները։ Սա կոռեկտ չի եւ եւս մեկ անգամ մարդկանց շփոթության մեջ է թողում։ Այո, այսօր ծանր վիճակ է, բայց մենք կոնկրետ գիտենք ինչա պետք անել։ Մեկ այլ կարճ անդրադարձ կխնդրեմ, պարոն Մուրադյան, եւ համարենք հարգելի գործընկերներ, որ հարցը զբաց է։ Շատ օգտատերեր հարցնում են, ասում են, գիտեք, տարբեր գիտնականներ ասում են, որ համավարակ չկա, վիճակը ծանր չի, եւ այլն եւ այլն։ Ստում են այդ մարդիկ, թե ոչ։ Ես կարծում եմ, որ առողջապահությունում, մասնավորապես բժշկությունում պետք է շատ զգույշ լինել ծայրահեղ կարծիքներ արտահայտելիս, առավելևս երբ խոսքը գնում է առողջության եւ այնպիսի հասկացությունների, ինչպիսին մահն է եւ առհասարակ այդ տերմինալ վիճակների կամ ծանր վիճակների հետ։ Շատ ավելի զգույշ, կոռեկտ է պետք արտահայտվել, որովհետեւ բժշկությունը ինքնին եւ առարկայական քննարկումները չպետք է վերածվեն ցինիզմի։ Երբ ռեանիմացիաները լեփլեցուն են, երբ մեր բուժաշխատողները 2 ամիս տարապանքով, քրտինքով կարողանում են առողջություն վերադարձնել, իսկ այն պահերին, երբ չեն կարողանում, այդ քրտինքը նաև արցունքա ձևավորում հենց նույն բուժաշխատողների մոտ, չեմ կարծում, որ կարելի է առհասարակ սա քննարկման առարկա սարքել եւ ասել՝ գիտեք, սա թատրոն է եւ ռեանիմացիաներում այսպիսի վիճակ չկա, կամ հիվանդանոցներում գերծանրաբեռնված չեն աշխատում, կամ շտապօգնության բրիգադները չեն դիշեր ցերեք փորձում հասցնել բոլորին օգնությունը։ Այո, խնդիր կա եւ պետք է դադարացնել այդ քննարկումների դաշտը, որ կարծես թե մենք բնականոն կյանքով ապրում ենք եւ մեզ փորձում են հագեցնել ինչ որ կեղծ ֆեյք ինֆորմացիոն դաշտով։ Խնդիրը կա, խնդիրը պահանջում է աչալուր լինել ծայրահեղ պրոֆեսիոնալ եւ խուսափել ծայրահեղություններից։ Երկու ծայրահեղությունն էլ խիստ վտանգավոր են եւ այդ պանդեմիկ ինֆորմացիոն դաշտը, որը ձևավորվել է, եւ իր հակառակ դաշտը, որը որ ժխտողականություն եւ ցինիզմ է տարածում, այնպես որ թողեք դաշտը մասնագետներին եւ մասնագետները այս դաշտում կասեն, որ հատվածով հասարակությունը կարող է մասնակից դառնալ։ Այո, այսօր հասարակությունը պետք է մասնակից դառնա առողջապահությանը եւ այն դաշտում, որտեղ որ մենք ուղղակի ապավինելու ենք մարդկանց գիտակցությանը, սանիտարական, կուլտուրային, պետք է կարողանանք այսօր այդ աջակցությունը ստանալ եւ միայն համատեղ ուժերով հասարակություն եւ բժշկական համայնք կարող են իրար հետ գոնե վերականգնել այն առողջապահական կրենը, որը որ այսօր ստեղծվել է։ Անցնելով մասնագիտական քննարկմանը, շարունակելով մասնագիտական քննարկումը,
Պարոն Ասլան, հարցը ուղղելով ձեզ, իհարկե բնականաբար մեր բոլոր կոլեգաներին, սակայն քաղաքացի Անիս Սարգսյանը գրում է. Եթե դիմակի կրումը իսկապես օգնում է կանխել, որ մարդը վիրուսով չհիվանդանա, այն ապա ինչպես եք պատկերացնում կոլեկտիվ իմունիտետի ձևավորման հարցը։ Գիտեք ինչ, առաջ շնորհակալ եմ հարցի համար, հետաքրքիր հարց է։ Ուղղակի եթե այդ տրամաբանությամբ մտածենք, այդ դեպքում թող ոչ ոք չպաշտպանվի հիվանդությունից, ձեռք կբերենք կոլեկտիվ իմունիտետ, բայց այդ դեպքում ունենանք մոտավորապես մեկ շաբաթ հետո 1000-ից ավել թոքաբորբով պացիենտների դիմելություն հիվանդանոցներ առաջնային օղակի բժիշկներին, դա ճիշտ բան չի։ Ամբողջ նպատակը, տեսեք, հիմա շատ համատում են, ասում են, որ կարծես պատերազմի դաշտում լինեն, և այո, բուժ աշխատողները, տարբեր համակարգերի աշխատողները գտնվում են առաջնագծում, բայց իրենց թիկունքը, եթե ավելի ամուր լինի, իսկ մեր թիկունքը մեր ժողովուրդն է, մեր քաղաքացիներն են, իրենք պետք է գիտակցեն, հասկանան, շատ ճիշտ նշվեց, որ ծայրահեղություններին տրվել պետք չի, որ չկա այդպիսի հիվանդություն կամ որ հակառակը պանիկա և հիստերիային առաջացնում, պետք է ադեկվատ հասկանալ, որ կա հիվանդություն, որի պատճառը վիրուսն է, որը որ կարա բարդություն տա թոքաբորբ, որը որ պետք է բուժվի, և ինչքան մարդիկ շատ պաշտպանվեն և պահեն նույն պարետի կանոնները, այդքան դիմելությունը կամաց-կամաց պետք է հիվանդանոցներում պակասի, որպեսզի և հիվանդանոցներում և պոլիկլինիկաներում բժիշկները ուղղակի հասցնեն հիվանդներով զբաղվել, սպասարկեն և բուժեն։ Այնպես որ դիմակ կրելը ճիշտ է, պաշտպանվելը միանշանակ ճիշտ է, դա պետք է արվի։ Շատ բարի, իհարկե։ Ձևակերպենք հա մոտեցումները, դիմակները չեն պաշտպանում, դիմակները նվազեցնում են հիվանդանալու, վարակվելու ռիսկը, ռիսկը մնում է, բայց փոքրանում է, և դրա հետևանքով ավելի դանդաղ է տարածվում հիվանդությունը, և ինչպես ասաց Ասոյանը, հնարավորություն է տալիս համակարգին, առողջապահության համակարգին բուժել հիվանդացածներին, ժամանակ ենք շահում, և վերջի վերջո այո, կոլեկտիվ իմունիտետն է զարգանալու, որ փրկի, նա ավելի երկար ժամանակ, ավելի մեղմ պրոցեսի արդյունքում կզարգանա։ Կոլեկտիվ իմունիտետին, ընդհանրապես իմունիտետի ձևավորման հարցին դեռևս կանդրադառնանք, հիմա մի փոքր երևի թե ավելի բուժական հատված, որտեղ ունենք նաև նման հարցեր, պարոն Անգան, հարցը ձեզ ուղում է Սեդա Սուլիկյան քաղաքացին։ Ասեք խնդրեմ, եթե վիրուսը վտանգավոր է և արդյոք մահացու է, շատ դեպքերում լուրեր են պտտվում, որ առաջացնում են արյան մակարդման խնդիրներ, ինչու ասիմպտոմ հիվանդներին բուժում չի նշանակում և մեկուսացվում են, դա հասկանալի է, որ չվարակի, իսկ կարելի է, որ հիվանդը որոշակի բուժում ստանա ինքնամեկուսացման պայմաններով։ Շատ լավ, եթե հնարավոր է, ես երկու բառակի հավելեմ իմ գործընկերների կարծիքներին, մի հատ շատ կարևոր կոնցեպցիա կա, որը ցույց է տալիս նույնպես, որ այս վարակը իսկապես խնդրահարույց է և լուրջ, ինքը կոչվում է collateral վնասում, collateral damage, այսինքն ոչ թե մենք պետք է հաշվի առնենք ուղղակի այս վիրուսի հետևանքով առաջացած մահերը կամ հիվանդությունը, այլ այն, որ նա լրջորեն բեռ է ստեղծում այլ հիվանդությունները բուժելիս, նամանանդ ոչ ինֆեկցիոն։ Ես իմ ասպարեզից ասեմ, քանի որ այս կարգի խնդիր կա, շատ է բարդացել ռեանիմացիոն հիվանդների վարումը, ասենք նույն վնասվածքները, նույն թունավորումները կամ ուղեղի արյան շրջանության խանգարումները, այսինքն այս պրոցեսը լրջորեն խոչընդոտում է այս հիվանդների բուժման գործընթացներին։ Դրա համար խնդիրը իսկապես արժանի է ուշադրության։ Վերադառնալով հարցին, իսկապես ինքնաբուժումը կամ ինքնամեկուսացումը, ինչպես հարցում նշված էր, դա պետք է և դա արդյունավետ մեթոդներից մեկն է։ Ինչու չեն բուժվում ասիմպտոմատիկ քեյսերը կամ այն քեյսերը, երբ որ կա հաստատված վարակ, բայց վիճակը թեթև է, մի պարզ պատճառով, ոչ մի դեղամիջոց կամ ոչ մի միջամտություն ապացուցված չէ, որ փոխելու է վերջնական արդյունքը, այսինքն բուժես, չբուժես, ինչ-որ վիտամիններ օգտագործես, այլ դեղորակ, նրանք ուղղակի չեն ազդում, շատ լավ կլինի, որ գոնե չվնասեն, դրա համար խորհուրդ չի տրվում որևէ բուժական միջամտություն, եթե վիճակը թեթև է, բացի ինքնամեկուսացումից, իսկ արդեն երբ որ վիճակը դառնում է միջին ծանրության, այդտեղ է, որ
պետք է անպայման լինել հստակ կապի մեջ վարող մասնագետների հետ, որովհետև այն եզրը, այն կետը, երբ որ միջին ծանրությունը կարող է անցնել դեպի ծանր, բավականին դժվար է հաստատել նույնիսկ մասնագետների համար, հատկապես այս պայմաններում, եւ երբ մենք ստիպված ենք հեռահար կերպով շատ անգամ գնահատել պացիենտի վիճակի ծանրությունը։ Շատ լավ, շնորհակալություն, անդրադառնանք եւս մի խնդրին, մեզ Factor TV լրատվականից հարց են ուղել եւ Տին Ապրեսյան, եթե հարցը վերահսկագրենք ձեզ, հարցը ինչու է հետեւյալ կերպ. Երեք Հայաստանի Հանրապետությունում արձանագրվել է Kawasaki սինդրոմի դեպք կորոնավիրուսով վարակված 4 տարեկան երեխայի մոտ։ Ինչ հնարավոր կապ կա Kawasaki սինդրոմի եւ կորոնավիրուսի միջեւ, որքանով է մեծ հավանականությունը, որ COVID-19-ով ախտարված մանկական օրգանիզմը նաև Kawasaki սինդրոմ ձեռք կբերի։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ ասեմ, որ Kawasaki հիվանդությունը նորություն չէ, սա միջին տրամաչափի անոթների բորբոքում է, որը կարող է լինել հետևանք տարբեր հիվանդությունների, ոչ միայն COVID-ի, այլ տարբեր հիվանդությունների դեպքում կարող է առաջանալ։ Հայաստանում նկարագրված դեպքեր շուրջ 50 դեպք մինչ այս նկարագրված է։ Իսկ առհասարակ տարածվածության վերաբերյալ տարբեր պոպուլյացիաներում տարածվածությունը տարբեր է։ Օրինակ Ճապոնիայում 100 000 բնակչի հաշվով 250 դեպք է գրանցվում, իսկ Ամերիկայում 25 դեպք։ Այսինքն տարբեր երկրներում այսպես թե այնպես այս դեպքերը գրանցվում են տարեկան։ Ապրիլի կեսերից համավարակի ընթացքում սկսեցին տարբեր երկրներում նկարագրվել առաջին ահազանգները, սկսվեց Ֆրանսիայից, երբ օրինակ 10 օրվա ընթացքում մի հոսպիտալում ընդունվեց 17 երեխա Kawasaki համախտանիշով, այն դեպքում, երբ այդ նույն հոսպիտալը սովորաբար 2 շաբաթը 1 դեպք էր գրանցում, եւ սա կապվեց այս երեխաների մոտ դրական COVID-19-ի հետ։ Նմանատիպ ահազանգներ սկսեցին գալ տարբեր երկրներից, Բրիտանիայից, Ամերիկայից, այսինքն այսօրվա տվյալներով հնարավոր է, որ իսկապես բարձրացնում է Kawasaki հիվանդության ռիսկերը։ Սակայն ի սկզբանե ասեմ, որ մանկական հասակում, մանկական պոպուլյացիայում COVID-ի տարածվածությունը բարձր չէ, եւ ի սկզբանե Վուհանից սկսված նկարագրվում էր 1-2%, օրինակ այսօր Իսպանիան 0.8% է նկարագրում մանկական հիվանդացությունը, չնայած այս ամենին միևնույն է ռիսկերը կան, եւ ինչպես արդեն գիտենք, Հայաստանում կա նկարագրված դեպք։ Կար մի հարց, շարունակելով ձեր ասածը, թե արդյոք երկարաժամկետ ազդեցություն թողնում է առողջության վրա մարդու կորոնավիրուսով վարակվելը, թե ոչ, կամ երեխաների առողջության վրա։ Այսպիսի հարցեր նույնպես կային։ Այս պահի դրությամբ նկարագրված բարդություններից միայն Kawasaki հիվանդության մասին է հիմնականում խոսվում, իսկ հերակա բարդությունների մասին նոր հիվանդության պարագայում չափազանց դժվար է կանխատեսել։ Այս պահին միջազգային տվյալներով նկարագրված մեծամասամբ երեխաների մոտ առանց բարդությունների եւ ապակինումով է ավարտվում հիվանդությունը, բայց կանխատեսել մի քանի տարի հետո ինչ կլինի դժվար է չափազանց։ Շնորհակալություն, եւ պարոն Ասոյան, Կինչ Մավոնյան, հարցը ձեզ ուղղում է Արմենիա հերոստանգերությունից Անի Սովոյանը, հարցնում է հիվանդանոցների ծառայվածության պատճառով կորոնավիրուսով վարակված ասիմպտոմ անձիկ ինքնամեկուսանում են տանը, ինչպես նաև մեր համաճանակաբան ընկերներին խնդրեմ այս հարցին անդրադառնալ, ինչ է կարելի եւ ինչ չի կարելի անել տան պայմաններում վարակվածներին խնամելիս, եւ միանգամից նաեւ մյուս հարցը հավելելով, արդյոք ասիմպտոմ դեպքերի պարագայում առաջանում է իմունիտետ, թե ոչ։ Նաև հարցի առաջի մասին դուք պատկանում եք, Մերի Տեր Ստեփանյանը կպատասխանի, իմունիտետի համար ես կասեմ։ Ուրեմն ինքնամեկուսացման ռեժիմի առումով ցանկացած COVID դրական պացիենտ ստանում է ծանուցում, թե ինչ են իրենց ներկայացնում ինքնամեկուսացման ռեժիմը, իսկ նրան խնամողները ցանկալի է մաքսիմալ նվազեցնեն շփումը, շփման պարագայում երկկողմանի դիմակի կրում է պարտադիր։ Այստեղ կուզեմ ռիսկերի գնահատման վերաբերյալ CDC-ի մոտեցումը ներկայացնեմ, ինչ է նշանակում անվտանգ կոնտակտ եւ ինչ է նշանակում ռիսկային կոնտակտ։ Եթե պացիենտը եւ նրան խնամողը երկկողմանի կրում են դիմակ, նրան շփումը դառնում է նվազ ռիսկային։ Եթե մի կողմն է կրում դիմակ, շփումը համարվում է միջին ռիսկային, իսկ շատ բարձր ռիսկային շփում համարվում է 15 րոպեից ավելի երկկողմանի առանց դիմակի շփումը։
Սա գործում է հիմնականում տան պայմաններում, հիվանդանոցային պայմաններում արդեն սա դուրս է եկել, կորցրել է իր հրատապությունը, քանի որ հիվանդանոցային պայմաններում այսօր մենք բոլոր պացիենտներին հորդորում ենք դիտարկել որպես COVID դրական պացիենտներ եւ անհատական պաշտպանիչ միջոցների կիրառումը վարել ինչպես COVID դրական պացիենտների դեպքում։ Իսկ ինչ վերաբերում է ինքնամեկուսացման ռեժիմի պահպանմանը, սա թե ինքնամեկուսացվածի ինքնագիտակցության վրա է շատ մեծ պատասխանատվություն դնում եւ պահպան մարմինների, որովհետեւ ինքնամեկուսացման ռեժիմը պահանջում է նաեւ վերահսկողություն, որը մեր երկրում բավականին ինտենսիվ սկսել է իրականացվել։ Իմունիտետի հատվածին անդրադառնալ։ Այո, ես կուզենայի նշեի, որ հայտնի է, որ ինֆեկցիոն հիվանդություններից հետո օրգանիզմում ձևավորվում է իմունիտետը։ Որոշ ինֆեկցիոն հիվանդություններից հետո դա կայուն երկարատև կարող է ամբողջ կյանքում պահպանվել, որոշ հիվանդություններից հետո ավելի կարճատև տեսակասպեցիֆիկ իմունիտետ ալում։ Հիմա այս հիվանդությունից հետո իմունիտետ առաջանում է, կայուն է, ինչքան ժամանակ է, հակամարմինները, որոնք որ պաշտպանվում են նորից մարդուն վարակվելուց, ինչքան ժամանակ է դա պահպան, ինչքան ժամանակ են պահպանվում այդ հակամարմինները եւ այդ իմունիտետը, դեռ շատ վաղ է խոսել դրա մասին, որովհետև մենք այս հիվանդությունը գիտենք մոտավորապես 6 ամիս է, հա։ Բայց այն, որ շատ է խոսվում եւ շատ կան գրականության մեջ նկարագրված տվյալներ, որ 6 ամսից միջև 1 տարի պահպանվում են օրգանիզմում բոլոր այն նյութերը, հակամարմինները, որոնք որ ապահովում են իմունիտետը կրկնավարակից նույն հիվանդությամբ։ Եվ կուզենայի, եթե դեմ չեք պարոն Մանգույանին ուղված հարցին մեկ ուղակի հավելումն անել, ինչու չեն բուժում անախտանիշ դեպքերին, որովհետև բուժումը այս հիվանդության, COVID-19-ի հիվանդության բուժումը հիմնականում ուղված է ախտանշային բուժում է, կամ ինչպես մենք նաև կասենք բժշկական տերմինով պաթոգենետիկ բուժում է։ Հիմա եթե մարդը չունի ախտանիշներ եւ չունի վիրուսից առաջացած բարդություններ, այդ մարդկանց բուժում չի նշանակում, որովհետև դեռ այդպիսի դեղամիջոց չկա, որը որ կազդի անմիջապես վիրուսի վրա եւ դուրս կբերի այդ վիրուսը օրգանիզմից։ Մենք բուժում ենք վիրուսի պատճառով առաջացած տարբեր բարդություններն ու հիմնական իհարկե թոքաբորբը։ Եթե այո, մարդը կարող է վարակված լինել, կարող է տեստով մոտը հետազոտության արդյունքով դրական լինել, բայց եթե նա չունի վիրուսից առաջացած բարդություն, չի բուժվում։ Այդքան։ Այս առումով կներեք, շատ կարևոր է, պացիենտները դիմում են հաճախ իսկապես բավականին դեղորայք օգտագործած արդեն հակաբիոտիկներ տարբեր համակցություններով եւ այլ հակավիրուսայիններ նույնիսկ օգտագործում են այն հակավիրուսայինները, որը հիշում են նախկին էպիդեմիաներից, ասենք H1N1-ի ժամանակից։ Սա իհարկե պետք է կանխել եւ սրա դեղատոմսը մեկն է, ժամանակին դիմել բժշկին, վերահսկողության տակ լինել եւ խուսափել ցանկացած այդ ինքնաբուժումներից։ Շատ բարի, շնորհակալություն։ Մենք ուզենք թե չուզենք վերադառնալու ենք թե դիմակների, թե ձեռնոցների կրելու հիգիենայի ճիշտ կանոնների հարցին։ News.am լրատվականից, ինչպես նաև քաղաքացիներ մեզ հարցնում են, պարոն Վադրան, հարցը նախնական ուղղելով ձեզ, հա։ Ժամանակին ասվում էր, որ բաց տարածքներում մաքուր օդում մարդիկ չեն հիվանդանա, հետևաբար դիմակ կրելու անհրաժեշտություն չկա, ինչը փոխվեց։ Այստեղ մի փոքր անդրադառնանք հետևյալին, որ ժամանակի ընթացքում այո, որոշումները տարբեր եղան, ինչի, որովհետև նախ բազմիցս նշվել է, որ կար լոգիստիկայի խնդիր, կար դիմակների պակաս եւ նախապատմություն տրվում էր բժշկական հիմնարկներին, հիվանդներին, որպեսզի կրեն, հետո երբ որ քանակը արդեն բավարարեց, բայց դրան նաեւ միացավ հետաքրքիր գիտական արդեն մոտեցումը, որ քանի որ այս վարակը տարածում է, մեզ բավական դերակատարություն ունեն ասիմպտոմատիկ սիմպտոմ չունեցող կամ պրեսիմպտոմատիկ, այսինքն միջև սիմպտոմներ ի հայտ գալը, որ նրանք ունակ են վարակը տարածելու, այս գաղափարը հստակ ապացուցված է այսօր, հետևաբար մարդ է, որ իրան զգում է առողջ, բայց նա չգիտի ինքը վարակակիր է թե չէ, այսինքն վարակի աղբյուրի տեսանկյունից սիմպտոմ չունեցող մարդը ինքը նույնպես դառնում է վարակի աղբյուր, ոնց որ սիմպտոմ ունեցողը, այսինքն դու ես կարող ես զգաս առողջ, բայց դու վարակը կարող ես տարածել։ Հետևաբար, եթե դու այսպես համարենք առողջ ես, նույնպես դու չգիտես դու հիմա գրում ես թե չէ, դու պետք է դիմակ էլի կրես։ Սա այդ հակասությունը առաջացավ, դրա համար էլ շարակման առիթ դարձավ, այսինքն
լոգիստիկան եւ գիտական բացահայտումները մի պատ բախվեցին իրար, բայց մենք հստակ այսօր հասկանում ենք, կա բավարար քանակի արդեն դիմակ եւ սիմպտոմ չունեցողը, իրան առողջ զգացողը կարա վարակը տարածի եւ դառնա վարակի աղբյուր։ Դա մարդու դիմակը գրի, սա մեկ։ Բաց տարածքների տեսանկյունից միջև անգամ կորոնավիրուսի եւ մնացած հարցերը, գրիպ, մնացած շնչառական վարակներ, այո, թե պետք կանես վերջերս նույն Նիկոսիայի, Կիպրոսի համասարանի հետազոտությունը ցույց են տալի, որ անգամ միջով 2 մետրից էլ ավել կախված քամու արագությունից եւ ուղղությունից կարող է տարածվել, բայց դա դնենք մի կողմ։ Այո, մեծ հաշվով բաց տարածքում հավանականությունը քիչ է տարած, որ վարակը տարածվի, բայց մենք մոռանում ենք մի հետ կարևոր հանգամանք։ Եթե հիմա էլ մենք պատմանից նայենք, մենք կտեսնենք, որ յուրաքանչյուր մարդ ռոպեներ անց, այսպես թե այնպես, փողոցում նա չի գտնվում, նա մտնել է փակ տարածք, մետրոպոլիտեն, բանկ, խանութ, տրանսպորտ, փակ տարածք է մտնելու, այսինքն նա ինչ պետք է անի, հանի դնի այդ դիմակը, չէ, դա նպատակահարմար չի եւ սխալ է, ավելի ավելի անգամ դնի եւ այդ ընթացքում ինչ ուզում է մտնի խանութ, դուրս գա, ինչ ուզեն անի, այս պրակտիկ մասն է, որ ենի նույնպես շարքման խնդիրը առաջանում, սա է խնդիրը։ Շատ բարի, խոսքը եւ News AM-ի եւ մեր քաղաքացիների հարցերի, այսպես հավաքական հարցերը ուղղելով Տիկինտեր Ստեփանյան ձեզ եւ պարոն Գասպարյան նաեւ ձեզ որոշ չափով, բազմաթիվ օգտատերեր հարցնում են, թե արդյոք նույն ընտանիքի անդամների դիմակ գրելը մեքենայում ինչ կանով է պայմանավորված եւ որքան է արդյունավետ։ Անավանդային վարորդների համար, ովքեր հնարավոր է կորցնեն իրենց գոհունությունը, եւ նաեւ հարցի շարունակություն, որպես պարոն Գասպարյան, նաեւ գիտենք, որ համացանցում նույնպես հայտնվեցին տեսանյութեր եւ դրա մասին էլ կան հարցեր, որ մարդիկ տարբեր պատճառաբանություններ են բերում դիմակ չգրելու համար, անգամ ինչ-որ հիստերիկ դրսևորումներ է դա մինչեւ անգամ ցավոք սրտի հասնում։ Այդ հարցին ընտրում եմ անդրադառնալ։ Ուրեմն, ինչ վերաբերում է մեքենայի մեջ դիմակ կրելուն միևնույն ընտանիքի անդամների կողմից, իհարկե ինքը հիմնավորված չէր լինի, եթե լիներ վերահսկելի։ Ոստիկանը, որը հերվից տեսնում է, որ երկու հոգի մեքենայի մեջ առանց դիմակ են, նա հերվից չի տարբերակում այդ մեքենայում կին ու ամուսին են, մեկ ընտանիքի անդամներ են, թե բացարձակ իրար հետ կապ չունեցող մարդիկ։ Այսինքն, որպես փակ տարածություն դիտարկելով, այստեղ կա վարակի փոխանցման ռիսկ, եւ յուրաքանչյուր մեքենան լրացուցիչ անգամ հոսքը չընդհատելու համար, սա բավականին ընդունելի տարբերակ է, եւ մենք փորձում ենք անընդհատ մերժել դիմակ կրել, բայց եկեք ընդունենք, որ սա այս պահին մեր կարելի ասել միակ զենքն է վարակի դեմ։ Զուտ պատնեշ է, որ հարուցիչը ներթափանցի մեր շնչուղիներ։ Մեր ժողական մոտեցումը իհարկե ինքը անհարմար է, իհարկե մենք սովոր չենք դիմակ երկարատև կրել, բայց այս պահին այն պարտադիր է, եւ ուզում եմ ասել, որ պարտադիր է երեքը միասին, այսինքն բոլոր համատեքստում, եւ ձեռքերի հիգիենան, եւ դիմակը, եւ սոցիալական հեռավորության հնարավոր պահպանումը։ Երեքը միասին հստակ ապացուցված կարգապահության դեպքում մենք ունենք շատ լավ օրինակ, Չինաստանի օրինակը, Հարավային Կորեայի օրինակը, որոնք կարգապահությունը պահպանելով այսօր զրոյական դեպքեր են գրանցում։ Եկեք հետևենք նրանց օրինակին ընդամենը։ Ես ուզենայի ավելացնեմ ձեր հարցի առիթով հետևյալը, որ իսկապես կան մարդիկ, ովքեր իրենց դժվար վիճակում առաջինը շնչառական օրգաներն են նրանց ռեակցիաներ տալիս, այսինքն կան մարդիկ, որ սա տանոթային համակարգն է, կա որ նրանց մոտ կարող է լինել մարսողական համակարգ, եւ կան մարդիկ, որ շնչողիները մեծ խնդիրներ են ձևավորում, բայց այստեղ շատ կարևոր հանգամանք կա, որ մենք գիտենք, որ ֆսիխոսոմատիկ կամ հոգեմարմնական հարաբերությունների մեջ, ինչպես այդ մարդկանց մոտ է առաջանում, խնդիրը օրգանական չէ, ես կուզենայի դիմել նրանց, ովքեր այդպիսի դժվարություն են զգում, որ ձեզ համար ավելի վստահերով, ավելի կարևոր է պաշտպանվել, որպեսզի կարողանաք ավելի առողջ մնալ, եւ այդ պարագայում հետեւյալ կարևոր պոստուլատը կա, որ դուք կարող եք փորձել ծրել ձեր տագնապայնությունը ուրիշ ճանապարհով, որովհետեւ խնդիրը, որ նրանց որ շնչառական տարբեր սիմպտոմներ են առաջանում, ոչ թե կապված է իսկական շնչառական համակարգի հիվանդությունների, այլ կապված է տագնապայնության հետ։ Ուրեմն այս դեպքում պետք է աշխատեք հակատագնապային միջոցներ ձեռք առնել։ Դա կարող է լինել օրինակ այդ պահին հաշվել 100-ից աստիճանաբար 4 իջնելով, որով մենք ակտիվացնում ենք ուղիղի մյուս կիսագունդը, եւ մի տեսակ կարծես փորձում ենք, եւ գլխավոր մոտեցումը հետեւյալն է։
մի գնահատեք իրավիճակը հուզական տեսանկյունից, որովհետև մեր հուզական գնահատականները հաճախ շատ հակասական են եւ կարող են մեզ խանգարել։ Միշտ փորձեք տրամաբանական, եթե տրամաբանները այս պահին անհրաժեշտ է կրել դիմակը, այդ պարագայում կրեք, որպեսզի ձեզ հետագայում ավելի բարդ խնդիրների առաջ չկանգնեք։ Պարոն Գասպարյան, շարունակելով թեման եւ բնավ ցանկություն չունենալով որևէ զավեշտալի երանգ տալ հարցին, բայց մենք ստացել ենք հարցեր նաեւ 5G աշտարակների եւ չիպավորվելու վերաբերյալ։ Հոգեբանական տեսանկյունից ի՞նչ է սա։ Ընդհանրապես 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիաները ոչ բոլոր երկրներում են տարածված, բայց հիմա ամբողջ աշխարհում կա այսպիսի մի նոր կասկածամտություն, որ 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիա ունեցող երկրներում ավելի շատ է համավարակը։ Երբ որ այդպիսի տարածվեց համացանցերում, ես փոքրինչ փորձեցի հասկանալ, ինչ է պատահում։ Իրականում դա իրական չէ։ Մի հետազոտություն է եղել 11 թվականին, որտեղ ասվում էր, որ էլեկտրամագնիսական սիգնալների ազդակների հետ կարող են որոշ տոկոսի բակտերիաներ փոխանցվել, բայց դա կապ չունի վարակի հետ։ Ինձ թվում է, որ սա եւս պաշտպանական մեխանիզմի դրսևորում է հոգեբանական, մարդիկ չեն ուզում իրականությունը ընդունել, եւ դրա ավելի խորքում ընկած է մահվան վախը։ Պետք է ասել, որ բոլոր տեսակի նմանատիպ իրավիճակներում վախը, տագնապը, վարակը նրանք կամ գիտակցված կամ անգիտակցական մակարդակում արտնացնում են մահվան վախ, եւ մահվան վախի դեմ մարդը պետք է պաշտպանվի կամ տարբեր առասպելներով կամ կրոնական նոր մտքերով ձևավորելով կամ հերքելով իրականությունը։ Այդ 5G կամ 5-րդ սերնդի բջջային տեխնոլոգիաների մասին խոսակցությունները պաշտպանական մեխանիզմի դրսևորման հոգեբանական եւս մի ապացույց են, որովհետեւ դա խոսում է այդ մասին, որ մարդիկ պատրաստ չեն իրականությունը կիսելու, իրականության հետ հաշվի նստելու։ Շատ բարի, շնորհակալություն, պարոն Անգոյան, մյուս հարցը ուղղելով ձեզ, Մարիաննով օգտատերը հարցնում է, որքանով է պարբերական Երևանյան հիվանդությունը համարվում ռիսկային ֆակտոր կորոնավիրուսի առաջացման հարցում։ Միջազգային գրականությունում հաշվի առնելով այս հիվանդությունների եւ աշխարհագրական որոշ լոկալիզացիաները, իհարկե հստակ տվյալներ դեռ չկան, այնինչ որ կասվի, իհարկե դեռ հիպոթեզի կարգավիճակում է, որ ինչպես ցանկացած առողջական խնդիր, որը ընկճում է մարդու դիմադրողականությունը, կարելի է ենթադրել, որ կարող են ավելի զգայուն լինել, բայց մինչ փաստերը չկուտակվեն, ինձ թվում է սրա մասին կա վաղ է խոսալը, ինչպես ես հիշեցնեմ, օրինակ H1N1-ի ժամանակ հղիները, օրինակ, հակում ունեին ավելի շատ վարակվելու եւ հիվանդանալու, ապա այս վարակի ժամանակ ես չեմ տեսնում նույն տենդենսը եւ նույն հղիությունը հստակ չի համարում որպես ռիսկի գործոն։ Այսինքն, մինչեւ փաստեր չկուտակվեն, սրա մասին վաղ է խոսալը։ Ուրիշ բան, որ եթե ցանկացած հիվանդությունների ժամանակ պացիենտը ընդունում է իմունիտետը ընկճող տեղորայք, այո, այդ փուլում ինքը զգայուն է ցանկացած վարակի։ Իդեպ, նորից կոչ եմ անում եւ բնակչությանը եւ իմ գործընկերներին շատ չֆիքսվել միայն այս վարակի վրա, ոչ ոք չի հանել այլ վարակների գոյությունը այս պահին, նույն գրիպը, այլ ինֆեկցիաները, որոնք նույնպես տարածված են, այսինքն մենք չնեղացնենք մեր հորիզոնը եւ շատ ֆիքսվենք հենց սրա վրա։ Երևի այսքան։ Շատ բարի, իմունիտետի թեման շարունակելով, դինապրեսա նաեւ ձեզ որպես մանկական ինֆեկցիոնիստ, երեխան, եթե հիվանդանա, հետագայում իր առողջության վրա որևէ հետ կթողնի, սա թե ոչ, սա պետական շատ մեծ բլոկի հարցերի, որտեւ բնականաբար համաճարակաբանական տեսանկյունից շատ է նշվում, որ երեխաների վարակվելը այդքան վտանգավոր չէ, նրանք հիմնականում փոխանցում են, ոչ թե ծանր են տանում, սակայն ես հետագայում սերունդի վրա հարցի անդրադառնալը։ Ինչպես արդեն նախորդիվ խոսվեց, այսօր նկարագրված վարդություններից Կավասակի հիվանդությունն է, իսկ հեռահար վարդությունների մասին շատ դժվար է խոսել։ Այսօր կանխատեսել ինչ կլինի մի քանի տարի հետո չափազանց դժվար է։ Բոլոր դեպքերում այս պահի դրությամբ այն երկրները, որոնք արդեն որոշակի փորձ ունեն, լուրջ բարդություններ դեռևս նկարագրված չի։ Հեռակա բարդությունների մասին որևէ ձևով կանխատեսել հնարավոր չի, կարծում եմ։ Շնորհակալություն։ Երբ որ հասարակությունում խոսվում է կանխարգելման մասին,
ցավոք սրտի մի այսպիսի երևույթել է լինում, սկսում են որոշակի տեղեր, դեղամիջոցներ, բիոակտիվ հավելումներ եւ այլն եւ այլն նույնպես այս հարցին անդրադառնալ։ Համարենք գործընկերներ, որ հարցս բաց է, սակայն մի նախաբանով կուզեմ սկսեմ եւ բանվադրենք խնդրեմ այս հարցին անդրադառնալ՝ վիտամին D-ի նորմալ մակարդակը օգնում է արդյոք չվարակվել եւ սիրելի գործընկերներ, ձեր կարծիքը որքանով է իրատեսական համել դեղեր, որոնք որ օգնում են չվարակվել կորոնավիրուսին։ Ուրեմն սովորաբար բժշկության մեջ ընդունված է բուժել հիվանդին։ Երբ որ որևէ մեկ հիվանդությունը չենք բուժում, մենք բուժում ենք հիվանդին, այսինքն նրա ամբողջ գանգատները հաշվի առնելով եւ բոլոր այն փոփոխությունները, որը որ գրանցվում են բժշկական քննության ժամանակ։ Հիմա, երբ որ մեր որևէ անձ չունի ոչ մի գանգատ, բայց այս կամ այն պատճառով դիմել է բժշկի, եղել է կոնտակտավոր, հետազոտել են եւ նրա մոտ հայտնաբերել են այս չարաբաստիկ վիրուսը, ապա նրան ոչ մի դեղորայք պետք չի նշանակել։ Ինքնաբուժությամբ ընդհանրապես ոչ մեկը չպետք է զբաղվի, մանավանդ հակաբիոտիկներ ընդունելը, որովհետև հակաբիոտիկները, այո, ունեն շատ մեծ նշանակություն հիվանդների բուժման գործում, բայց նրանք ունեն նաև բացասական ազդեցություն եւ որոշ չափով ընկճում են իմունիտետը։ Եվ ամենալավ միջոցը դա նաև, որպեսզի այդ անձը, որը որ կամ շփվել է այդպիսի հիվանդի հետ, կամ էլ նրա մոտ հայտնաբերել են վիրուսը, նա ուղղակի պետք է շատ զգուշ լինի իրեն նկատմամբ։ Այսինքն, ինքնազգացողության ցանկացած փոփոխության պարագայում նա պետք է դիմի իրեն բժշկին։ Ես այդքանը կարող եմ ասել, իսկ ինչ մնում է հետևանքներին բժշկուի ապրեսյանը երեխաների վերաբերյալ ասեց։ Ես մեծերի վերաբերյալ ասեմ, որ այո, ցավոք սրտի մենք չունենք երկարատև ուրեմն դիտարկումներ եւ այսօր մենք չենք կարող ասել ինչ փոփոխություններ կամ ինչ հետևանքներ է թողնում այս վիրուսը։ Մի բան շատ հստակ է, որ ցանկացած ինֆեկցիոն հիվանդություն կրելուց հետո բավականին երկար ժամանակ մնում է թուլությունը, ախորժակի բացակայությունը կամ ավելի ընկճումը, դա լավացման շրջանին ուրեմն համապատասխանող երևույթներ են։ Այդքան։ Շնորհակալություն։ Ես մի բան հավելեմ ուղղակի կապած վիտամին D-ի հետ, նո, բնական է, այսօր չենք խոսա վիտամին D-ի օգտակարության, մնացածի դա բարձ հայտնի ճշմարտություններ են, կապված 2017 թվականին Իռլանդիայում, այսպես ասած, մետավերլուծություն արվեց, երբ տարբեր հետազոտություններից վերցնում են արդյունքներ եւ փորձում հասկանալ տվյալ, ասենք, խնդիրը ինչ լուծում է ստացել, եւ եկան են եզրահանգման, որ վիտամին D-ն դերակատարություն ունի շնչառական վարակների պաշտպանության տեսանկյունից, բայց կոնկրետ COVID-19-ի հետ կապած կան վարկածներ, որ նրանք այդ վիրուսը մուտք է գործում մարդու օրգանիզմ եւ ընկալիչների հետ համագործակցության մտնելով ներխուժում է մի խոսքով մարդու օրգանիզմ, կա վարկած, որ վիտամին D այստեղ ունի որոշակի դերակատարություն, բայց դա վերջնական ապացուցված չէ, հենց այս պահին ըստ քրականության միացյալ թագավորություն եւ այդ նույն իռլանդական խումբը, որը 17 թվականին ապացուցեց շնչառական ընդհանրապես վարակների նկատմամբ վիտամին D-ի պաշտպանիչ հատկության մասին, հենց այս պահին ընդանում է մոտ 12,000 անձանց շրջանում իրականացվում է հետազոտություն վարքագծային գումարած վիտամին D-ի կիրառումը, տեսնեն ինչ ազդեցություն կունենա հենց COVID-19-ի պարագայում։ Սպասենք հետազոտության պատասխաններին եւ հավելեմ մնացած այդ բիո, այսպես ասած, դաբավկաների տեսանկյունից շատ ինֆորմացիա տարածում ենք, թե հասկանանք, միչև նրանք չանցնեն, այ տեսեք, նույն այս պլակվինիլնա, ռեմդեսիվիրնա, մնացած դեղորայք, նրանք բոլորը կլինիկական էքսպերիմենտ են անցնում, այսինքն պարզունակ վերցնում են մի խումբ, որին տալիս են այդ դեղորայքը, մյուսին չեն տալի եւ տեստում են ինչ էֆեկտներ է ստացվում, եթե նրանք վիճակագրորեն տարբերում են հավաստի իրարից, ուրեմն կարող ենք գարան եզրակվել, որ տեվալ դեղորայքը կամ պատվաստանյութը ազդում է կամ պաշտպանում է, միջև այդ չանցնի այդ փուլերը որևէ դեղորայք կամ այլ հավելում չի կարա կիրառվի
եւ ինքնաբուժության։ Ես ի հավելում եմ ձեր խոսքի, հետո խոսքը կփոխանցեմ պրոֆեսոր Թադեոսյանին, ուղղակի ուզում եմ նշել հերթական անգամ, որ երբ բժշկվադարանը խոսում է, որ վերցվում է մարդկանց մի խումբ եւ նրանց նշանակում է տվյալ դեղորայքը, խոսքը մարդկանց վրա փորձարկումների նորմալ ընթացակարգերի մասին է, որոնք ոչ միայն clinical trial-ներ, երբ որ տեղի ազդեցությունը ուսումնասիրվում է, որպեսզի հանգարց մարդկանց մոտ տպավորություն չստացվի, որ ինչ-որ փորձարական նպատակներով նշանակում են չճշտված տեղեր։ Պարոն Թադեոսյան, ձեր ուղղակի կոնկրետ վիտամին D-ի համար ուզում եի զգուշացնել, որ հիպովիտամինոզը ովա որոշել, հա, եթե մարդը կարծում, որ իր մոտ հիպովիտամինոզ կա, դա բավարար չի։ Վիտամին D-ն ինքը որպես ճարպալույծ վիտամին կարող է կուտակվել օրգանիզմում, եւ եթե մենք հավելյալ քանակներ ենք ստանում, ապա ունենում ենք հիպերվիտամինոզ, որը հիպովիտամինոզից այնքան էլ լավ չի։ Դրա համար ամեն դեպքում, եթե կասկած կա, որ հիպովիտամինոզա թող ստուգվի, նոր նշանակի, եւ ամեն դեպքում ելի վերադառնանք մեր բոլոր բժիշկների ասածին, բժիշկը պետք է դա նշանակի, ոչ թե աչքաչափով։ Եվ ես կուզենայի ուղղակի մի նոր քննարկված հարցի մի քիչ վաղուց վերադառնալ։ Ես ամեն դեպքում այդ մեքենայում ընտանիքի անդամների վարելու պարագայում բացարձակապես համաձայն չեմ, որովհետև ես համարում եմ, որ բոլոր կարգավորումները, օրենքները պետք է լինեն խելամիտ ընդունելի հիմնավորված, որպեսզի մարդիկ ընդունեն եւ կատարեն։ Այստեղ գիտեք ինչու միակ բանը, այսպես ասած, փաստարկը, որ ոստիկանությունը հեշտ կլինի։ Այդ պրինցիպը մտենանք, կարող է շտապօգնություն ասես բակ չեմ մտնի, որտեղ հետո դուրս գալ շրջանցելը դժվար կլինի, թող հիվանդին բերեն փողոցի խաչմերին։ Եթե ուրիշ հարցա, որ նու պահանջեն ինչ-որ փաստաթուղթ, որ սրանք ընտանիքի անդամները, եթե հիշում եք, լոկդաունի ամենասկզբում խոսք գնաց, որ մեքենայում երկու հոգուց ավելի չլինեն, հետո հասկացան, որ սա մի քիչ սխալ է, ասեցին, եթե ընտանիքի անդամներ չեն, այնտեղ կարող են ստուգել, այնտեղ չեն կարող ստուգել։ Պարոն Թադեոսյան, այնուամենայնիվ չանդրադառնալով այն պաշտոնական սահմանապակումներին, հա, որոնք որ մտցված են կամ բնավ ցանկություն չունենալով քննարկելու որևէ որոշման իմաստը, ճակերտավոր ասեմ, մեր նպատակը այնուամենայնիվ մարդկանց բացատրելն է, թե ինչով դա կարող է օգնել, կամ եթե նրանք նմանատիպ քայլի են գնում, ապա ինչպես ճիշտ դա անել։ Խոսքը իհարկե հանրային վերահսկողության խնդրի մասին է եւ ոստիկանության կողմից վերահսկողության խնդրի մասին է, բնականաբար առողջ ես կարող եմ հասկանալ, որ հանրային առողջապահական տեսակետից թե մարդիկ ապրում են մի տանը հետո նույն մեքենայի մեջ, բնականաբար դա կարող է խնդիրներ հարուցել, բայց այնուամենայնիվ մեր այդ թվում նաև դեպքերի մեծամասնությունը պայմանավորված է բացատրություններ մանգալու մեր անվերջանալի ձգտմամբ, այնպես որ ունենք իրականություն այնպիսին, ինչպիսին որ այն կա։ Եվ հարցը սուղելով պարոն Ասոյանին եւ պարոն Մանգոյանին, For News AM կայքը, կայքից ստացրենք նման հարց, կա կարծիք, որ բարձր իմունիտետով մարդիկ չեն վարակվում կորոնավիրուսով կամ ասիմպտոմ են տանում, եթե նրանք ունեն բարձր իմունիտետ։ Կարող եմ ես, եթե զբաղվում եմ սպորտով կամ համարում եմ, որ իմունիտետս բարձր է, ինձ ապահովագրված համարել կորոնավիրուսով վարակվելուց։ Ապահովագրված ոչ մեկ չի կարող լինել կորոնավիրուսով վարակվելուց։ Իհարկե առողջ ապրելակերպը միշտ ճիշտ է, բայց ապահովագրված որ չես վարակվի, ոչ ոք ծաղկսրտի չի կարող լինել։ Բարձր իմունիտետով մարդիկ, դա մի քիչ սենց բան հասկացողությունը, այո, իմունիտետ ցածր իմունիտետ ունեցող մարդիկ, այսինքն այն մարդիկ, ովքեր որ հիմա ստանում են ինչ-որ դեղորայք, որը որ իմունո ընկճող դեղորայք են ստանում, ասենք նույն քիմիոթերապիան, իհարկե այդ մարդիկ բոլոր ինֆեկցիոն հիվանդությունները, այո, հնարավոր է եւ ավելի ծանր են տանում, բայց եթե դա շատ տարբեր է, նույն ընտանիքում զույգ երեխաներից մեկը ինչ որ մի ինֆեկցիոն հիվանդությունով կարող է մի փոքր ավելի ծանր հիվանդանա, քան ստե մյուսը, դա չի նշանակում, որ մի երեխան ունի ավելի բարձր իմունիտետ, քան ստե մյուսը, դա նշանակում է, որ այդ երեխայի օրգանիզմը կոնկրետ այդ հիվանդության վերաբերյալ այդպիսի իմունիտետ, այդպիսի պաշտպանություն տվեց, եւ ամենևին չի նշանակում, որ բոլոր հիվանդություններից նա կունենա ինչ-որ բարձր անընկալություն։ Իմ կարծիքով դա այդպես է։ Տարբեր հիվանդությունների, տենց մարդ չկա, որը որ ունենա բարձր իմունիտետ,
բոլոր հիվանդությունների համար, բայց իհարկե առողջ ապրելակերպը դա միշտ ճիշտ է, առողջ լինելը դա մեր գերագույն նպատակն է։ Եթե կարելի է, լիովին համաձայն եմ գործընկերոջ հետ, ես սիրում եմ ապավինել փաստերին։ Կա շատ լավ մի հատ տեղեկատվական ռեսուրս, դա Օքսֆորդի համալսարանի ապացուցական բժշկության կայքն է։ Այնտեղ նշված են այն ռիսկի գնահատման սանդղակները, կարելի է դիմել այնտեղ։ Այնտեղ մեծ թվերի վրա, այդ big data-ի վրա, վերլուծել են բոլոր այն գործոնները, որոնք այս կամ այն անձի կարող են ընկալունակ սարքեն այդ վարակին, և ներկապահին 5 հատ սանդղակ կա այդպիսի, տարբեր գործոններ մեջ կան, ներառյալ սիրտանոթային հիվանդություններ և այլն, իմունիտետի վրա ազդող դեղորայքի ընտրություն, բայց դրանցից միայն մեկն է վավերացված, վալիդացված, այսինքն քիչ թե շատ բարձր ապացուցականություն, շատ պարզ սանդղակ է, մեջը 3 գործոն կա, դրանց մեջ չկա բարձր իմունիտետ, առաջինը տարիք, երկրորդը սեր և երրորդը զարկերակային գերչնշում։ Ներկա պահին գիտաբժշկական ինֆորմացիան հլոր էս մի սանդղակ ունի, որ ապացուցվել է, որ եթե սրանով ինչ-ինչ միավորներ հավաքում ես, քո ռիսկը կամ բարձր է, կամ ցածր է։ Ինչպես տեսնում ենք, ստեղ իմունիտետի մասին ուղղակի խոսք չի գնում։ Միգուցե մի կես տարի հետո ավելի շատ ինֆորմացիա կուտակվի, և այդ նույն աղբյուրներից մենք կարող ենք իմանալ մի փոքր ավելին։ Շնորհակալություն։ Կինտեր Ստեփանյան, պարոն Բադալյան, մի հարցի, միֆի քննարկման, տարընթերցումների, տարընբռնումների առիթ հանդիսացող երևույթի մասին ձեռնոցները կրելու վերաբերյալ։ Ինչ կրկին համաճարակաբանական նշանակություն և ինչպես ճիշտ կրել ձեռնոցները, որպեսզի հակառակ ինքնավնասում չլինի, որտեղ մենք երկար քննարկեցինք, որ դիմակները սխալ օգտագործելը կարող է հակառակ ազդեցություն ունենալ, բնականաբար նաև ձեռնոցները, ապա ինչպես ճիշտ կրել ձեռնոցները։ Ուրեմն, եթե դիտարկենք ձեռնոցը որպես անհատական պաշտպանիչ միջոց, ինքը հանդիսանում է միանվակ օգտագործման անհատական պաշտպանիչ միջոց, այսինքն կրկնակի օգտագործել ձեռնոցը կատեգորիկ չի թույլատրվում։ Ձեռնոցը ալկոգելով կամ նմանատիպ մաշկային հականեխիչ նյութերով մշակման ենթակա չէ, նրանք հենց բառը արդեն հուշում է, որ ձեռքի ախտահանիչ, հա, դրանով ձեռնոց մշակել չի թույլատրվում։ Ձեռնոցը կիրառելի է կարճատև ընթացքի համար, հպումը մաքսիմալ նվազեցնելով, բայց եթե կեղտոտ ձեռնոցը հպվելու է դեմքին, ձեռնոցը կարող է դառնալ հակառակ ազդեցություն ունեցող գործիք և նպաստել վարակի տարածմանը։ Այս տեսակետից ձեռնոց կրելը ստեղծում է լրացուցիչ կեղծ պաշտպանվածության զգացում և մարդը խորշում է ձեռքերի հիգենայից։ Սա լրացուցիչ ռիսկը ավելացնում է վարակի տարածման առումով։ Կարճաժամկետ կիրառել ձեռնոցը ինչ-որ բանից հպումը խուսափելու նպատակով կիրառել է, բայց երկարատև նույն ձեռնոցը թե նպաստում է նրա, որ մաշկի խորանից, շերտերից միկրոֆլորան դուրս գա մակերես քրտինքի հետ միասին, և նպաստում է այդ ձեռնոցի թափանցելիության մեծացմանը, կորցնելով նրա պաշտպանիչ նշանակությունը։ Շատ բարի, մեր քաղաքացիներից Իզաբելա Հարությունյանը հարցնում է, թե արդյոք կարելի է վարակվել խանութից գնված մթերքով, և այս հարցը կապում է խանութի դրամարկղի աշխատողների անընդհատ ձեռնոց կրելու և տարբեր քաղաքացիների հետ շփվելու հարցի հետ կապված։ Եթե փորձեմ ձևակերպել ավելի հասկանալի դառնալու համար, կարելի է արդյոք խանութից գնված մթերքից վարակվել կորոնավիրուս։ Լսեք, բաբշե, այդ ապրելության տեսանկյունից տվյալ վիրուսի ընդհանուր առմամբ մոտ 3 հիմնական աշխատություններ կան, առաջիններից մեկը դա Միացյալ Նահանգներում իրականացված Վանդորե Մալենի խմբի աշխատանքն էր, որտեղ հիմնականում օդում մինչև 2-3 ժամ տարբեր մակերեսներին ժանգոտվող մետաղ, պլաստիկ և այլն մոտ մինչև 2-3 օր էր։ Վերջերս ավելի տպագրվեց Հոնկոնգի և Պեկինի համալսարանի հետազոտողները, որոնք մի փոքր այլ մեթոդաբանություն կիրառելով մի փոքր ավելի երկարացրեցին այդ ժամկետները, մինչև 7 օր մակերեսին մնալու տեսանկյունից, բայց նաև հստակ նշեցին, որ ջերմաստիճանային պայմանը նամանավանդ, բացի խոնավությունից, նամանավանդ ջերմաստիճանային պայմանը հստակ դերակատարություն ունի մակերեսներին նրանց ապրելության վրա, և անգամ փորձը ցույց տվեց, որ եթե 4 աստիճանում
անգամ էքսպերիմենտալ տարբերակում 10 օրից ավել անգամ իրենց հատուկ առած հետազոտությունների ժամանակ կարող է մնալ, ապա բարձրացնելով 4-ից միջև 70, այդ 10-ից ավել օրը միջև 5 րոպե էր հասնում։ Այսինքն հստակ բարձր ջերմաստիճանը նվազեցրեց նրանց ապրելիությունը։ Ամեն դեպքում նաև բարեբախտաբար տվյալ վիրուսը շատ զգայուն է տարբեր դեզինֆեկտանտների նկատմամբ, որոնք մենք կիրառում ենք, եւ դա էլ նույնպես ուրեմն շատ արագ նրան ուրեմն չեզոքացնում է։ Ինչ վերաբերում է կոնկրետ մակերեսներին, նույն սննդամթերքի նման հետազոտություններ մենք չունենք, որտեղ հրապարակված լինի, որ վարակը փոխանցվել է նման իրերից, բայց այսպես թե այնպես մենք նշում ենք, նույն CDC-ի մնացած կայքում դա հստակ նշում է, որ հավանականությունը մակերեսների տարածման ցածր է, բայց ինքը առկա է։ Սա է մեր հիմնական խնդիրը, բայց նորից եմ ասում, մենք նմանում հետազոտությունը չկա համաճարակաբանական տվյալներով այս ամիսների ընթացքում, որ ձեր նկարագրված ուրեմն տարբերակով վարակը ուրեմն փոխանցվել է։ Հետևաբար որևէ նման պրոցեդուրա էլ չկա որևէ ուրեմն այդ գայդլայններում, ուրեմն չափորոշիչներից եւ այլից ելնելով, որ նման միջոցառում մենք պետք է անենք, այսինքն մաքրենք, որտեղ դա ես ինստումա պարոն Գասպարյանը համաձայնի կվերացվի նաեւ շրբփսիխոզի, որ մենք առանց մեջ այդ բոլոր իրերը բրտենք, դնենք սառնարան եւ այլն, ինստումա անի մաստը առանձնահատուկ շատ վախենալ այն ապելսինը, որը սուպերմարկետից առելես, պետք չէ։ Կարելի է, ես ուրեմն ընդհանրապես խանութից գնված բոլոր առարկաները, մանավան սնունդը, դրանք ոչ այստեղ կորոնավիրուսի մասին չի միայն խոսքը, այստեղ ուրիշ հիվանդություններով ավելի հեշտ կարելի է վարակվել, եթե հիգենայի կանոնները ճիշտ չպահպանվի։ Նույն միրգը, բանջարեղենը, կանաչեղենը, որը որ մենք մեծ քանակությունով օգտագործում ենք, նրանք ավելի շատ կարող են առաջացնել օրինակ աղիքային ինֆեկցիա, քանց թե կորոնավիրուսային ինֆեկցիա։ Այնպես որ ամեն ինչ, ինչ որ դրսից բերվում է տուն, դա մի քիչ պիտի ավելի զգուշ վարվել։ Չդնել են մակերեսներին, ասենք սեղանի վրա չդնել, եթե լվացած չի, կամ առանց ձեռքերը լվանալու չօգտվել եւ այլն։ Ամեն դեպքում այդ գործողությունը դեպքերը մակուրացիա։ Անձնական հիգենայի եւ ընդհանրապես կենցաղային հիգենայի կանոնները ցանկացած դեպքում պետք է պահպանել, այստեղ ոչ միայն կորոնավիրուսի մասին, այլ ընդհանրապես բոլոր եւ մեծ մասամբ ինֆեկցիոն հիվանդությունների վերաբերյալ պետք է մտածել։ Շնորհակալություն։ Անդրադառնալով եւս մի միֆի, որը որ կարծրացել է կորոնավիրուսի շուրջ, պրոֆեսոր Թադեոսյան ձեզ, պարոն Մելքնոբայան ձեզ եւ Տիկինտեր Ստեփան նաեւ ձեզ, Երենա Սիմոնյանը հարցնում են, ախոր տարիներին նույնպես եղել են չակերտավոր անհայտ վիրուսներ։ Մասնարարպես նշում է 2003 թվականին Հոնկոնգ քաղաքում մի հայտ եկած անհայտ վիրուս, որը նույնպես առաջացած մեր թոկավոր, կարևոր չի որ թվականին, որ վիրուսը։ Հարցը հետևալ կերպ փորձեմ ձևակերպել։ Ինչու է ստացվում, որ մի դեպքում նորի հայտ եկած վիրուսների համար ԱՀԿ-ն կամ երկրները հայտարարում են լարված էպիդեմիոլոգիական իրավիճակ, հայտարարում են էպիդեմիական պանդեմիա, մի դեպքում ոչ։ Ինչով է դա պայմանավորվում։ Նո, տարածվածությունը առաջի հերթին։ Այդ նույն Հոնկոնգի գրիպը այդքան զանգվածային տարածվածություն չունեցավ։ Մենք ավելի ծանր հիվանդություն ունեցանք, այսպես կոչված MERS-ը, միջերկրածովյանը։ Այնտեղ էլ, այնտեղ վարակը գնաց ուխտերից, եթե չեմ սխալվում, բայց այնտեղ խնդիրը ինչու՞ էր, որ նա շատ լոկալ էր, որովհետև մարդուց մարդ չէր փոխանցվում, միայն կենթանիներից, ուխտ չկա, պրոբլեմ չկա։ Հիմնական պրոբլեմը, խնդիրը ստեղից է գալիս, տարածվածությունից, քանակից եւ հաստվող վնասից, սպասվող այս վնասից։ Կարելի է մի բան էլ ես ասեմ, քանի որ կորոնավիրուսային ինֆեկցիայի ժամանակ ինկուբացիոն շրջանը, գաղտնի շրջանը բավականին երկար է, եւ այդ պատճառով ավելի շատ ժամանակ է տրվում վարակը տարածվելու համար։ Հիվանդները ուշ են, մարդիկ ուշ են իմանում, որ հիվանդ են, եւ այդ մեկուսացումը ավելի ուշ է տեղի ունենում։ Օրինակ գրիպի ժամանակ այնտեղ մի քանի ժամ, նույն մաքսիմում 2, մաքսիմում 3 օր է գաղտնի շրջանը։ Այս արդեն վարակվելու հնարավորությունը ավելի պակաս է, իսկ այստեղ շատ է երկարում։
ես մոռացա մի բան ասեմ, նաև այս դեպքում մենք ունենք ասիմպտոմատիկ շատ ձևեր եւ կրելություն, իսկ ասեք մերսի ժամանակ չունեին։ Իսկ գախնի չարտահայտված ձևերը էպիդեմիոլոգիական նշանակությունը շատ ավելի մեծ է, քան թե բարձր արտահայտված ծանր դեպքերը։ Եթե անդրադառնամ այս դեպքում այդ արվեց սկզբից այդ առողջապահական միջազգային խնդիր, այնուհետև համավարակ, ապա մի քանի հիմնական գործոններ կա, որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաշվի առնում, արդեն ինչպես նշվեց, մեկը դա վարակվի տարածման արագությունն է, եւ մենք գիտենք, որ այս վիրուսի պարագայում դա բավականին բարձր է, տարբեր հետազոտություններ, տարբեր տեղերում արված հետազոտություններ վկայում են, որ այն շուրջ 2.78-ից 3.2-ի սահմաններում է։ Երկրորդ կարևոր գործոնը, որ հաշվի առնում, դա վտանգավորությունն է մարդու համար, եւ ի սկզբանե հենց այդ ահազանգը, որ հնչեց Չինաստանում, մեծապես նաև կախված էր վտանգավորությունից, որ մարդիկ էին ընդունվում ծանր վիճակում, թոքաբորբով, եւ իրենք կասկածում էին, որ վարակը անցնում է մարդուց մարդու, հա, եւ հետո այդ կասկածները ապացուցվեցին, եւ երրորդ հիմնական կոմպոնենտը նրանում է կանոն, որ վարակը, այսինքն ինչ աշխարհագրական տարածում ունի, եւ այն փուլում, երբ արդեն վարակը արձանագրվեց գործնականում բոլոր մայրցամաքներում, ԱՀԿ-ն գտավ, որ սա համավարակ է, եւ ես ասեմ, որ եթե ԱՀԿ-ն էլ իր աշխատանքը վեր է լուծում, ապա իրենք հետադարձ հայացք նայելով իրենք գտնում էին, որ Էբոլայի պարագայում իրենք հապավել էին, եւ այդ հապավումը բերել էր այդ Էբոլայի առածման եւ հանրային առողջության տեսանկյունից ավելի ծանր հետևանքների այդ երկրների համար, եւ գտան, որ ավելի արագ արձագանքը շատ ավելի կարեւոր է։ Մի հարցով անդրադառնալով առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, վերջերս շատ քարեր են շփրտվում դեպի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, նաեւ երկրներ։ Սա ավելի շատ քաղաքական խնդիր է, թե բուն առողջապահական խնդիր է, որում որ թերացել է ԱՀԿ-ն։ Հեշտ պատասխանն է երկուսն էլ, որովհետև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ինքը, այո, ՄԱԿ-ի կառույցներից մեկն է, բայց ինքը ըստ էության ունի խորհրդատվական մանդատ, այսինքն առողջապահության համաշխարհային կազմակերպությունը որևէ մանդատ չունի որևէ երկրին պարտադրել այս կամ այն գործողությունները, իրենք միայն խորհուրդ են տալի։ Սա բերում է իրենց լիազորությունների սահմանափակմանը, եւ եթե երկրները չեն հետևում այդ խորհուրդներին, ապա կարող են լինել այս կամ այն իհարկե խնդիրները։ Բայց ինչ խոսք, ԱՀԿ-ն էլ պետք է վերանայի որոշակի իր մոտեցումները, որը ես կարող եմ պարզասել ինչու, որովհետև տարիներ շարունակ տարբեր երկրներում տարբեր միջազգային կազմակերպություններ, այդ թվում նաև առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, իրականացնում են ծրագրեր ուղղված այս կամ այն ոլորտի բարելավմանը, եւ շատ կարեւոր է հենց ԱՀԿ-ի տեսանկյունից եւ երկրի տեսանկյունից այդ ծրագրերի արդյունքը դարձնել չափելի, որ ծրագիրը երկրում եւ մարդկանց կյանքում բան փոխի։ Այս տեսանկյունից ԱՀԿ-ն պետք է որոշակի փոփոխություններ կատարել իր գործունեության։ Շատ լավ, ԱՀԿ-ի թեմայից սաուն անդրադարձ կատարենք ստրեսի թեմային։ Պարոն Գասպարյան, քաղաքացիները հարցնում են, քաղաքի փողոցներում շրջող ոստիկանական մեքենաներն ու բարձրախոսներով արվող անընդհատ հայտարարությունները ստրեսի պատճառ են հանդիսանում, ինչ անել։ Նախ մի կողմից ասենք, որ այդ հայտարարությունը զգոնությունը ուժեղացնելու համար են, այնպես որ դա ունի դրական հետևանք, բայց ես մի դեպք գիտեմ, որ ինձ պացիենտն է պատմել, որ մեքենան կանգնացրել են իրեն շենքի մոտ, այդ միացել էին հաղորդագրությունը եւ մարդիկ դուրս էին եկել ծխելու եւ ասում էին, ես զգում էի, որ արդեն որերորդ անգամ շարունակվում է։ Սա իհարկե անթույլատրելի է, բայց այն որ մեր ազգաբնակչության զգոնությունը բարձրացնել է պետք, որպեսզի նրանք ավելի մոբիլիզացնեն, ավելի համախմբված լինեն, իսկ մեր ազգը, մենք գիտենք, թե ինչքան մեծ կարողություն ունի դժվար պահին համախմբվելու եւ խնդիրները հաղթահարելու։ Ես ուզում եմ ապավինել եւ հավատալ, որ այս դժվարին իրավիճակից, այս կացությունից գոնե տարբեր դեպքերում նաեւ այդ ճանապարհով մենք կարող ենք հաղթահարել, այնպես որ նայենք դրական անկյունից։ Շատ լավ, եւ վերջին հարցը մեր դիմակների վերաբերյալ, նորից համաճարակաբաններին, չնայած եւ բոլոր մասնագետներին ուղղելով այս հարցը։ Արդյոք ճիշտ է, որ դիմակ կրելը վտանգ կարող է առաջացնել գերճնշում եւ շնչառական խնդիրներ ունեցող մարդկանց համար, եւ ինչ անել, եթե այդպիսի վտանգ կա, այդ վտանգից խուսափելու համար։ Մեր եղած տվյալների համաձայն, որոնք մենք տեսնում ենք, որևէ գիտական ապացույց, հրապարակում, հետազոտություն, որ դիմակի կրելը կարող է բերել
նման բարդություններին մենք չենք տեսել, չկա այդպես հրապարակված։ Դա կարող է ինչ-որ սուբյեկտիվ բնույթ կրել, դա կարող է ինչ-որ անհատական, այսպես ինչ-որ հարցեր լինել, էմպիրիկ, այսպես ասած, բայց որևէ գիտական ապացույց այդ մասով մենք չենք տեսել, թե որևէ մեկը։ Ավելեմ, որ դիմակ չկրելը կարող է վերել կորոնավիրուսային վարակի զարգացման, որը հենց արդեն ապացուցված սիրտանոթային հիվանդություն ունեցողների համար ռիսկային է։ Խորհուրդ են տալիս, որ այն անձինք, ովքեր որ երկարատև պետք է կրեն դիմակ, պարբերաբար դուրս գան պատուհան, բաց պատուհանի մոտ կամ պատշգամբ և հանեն դիմակը մի քանի րոպե շնչեն առանց դիմակի։ Եվ ընդհանրապես, ովքեր որ ունեն առողջական պրոբլեմներ, ինձ թվում է այդ անձինք պետք է քիչ դուրս գան իրենց տներից, ճիշտ է, դա շատ դժվար է, բայց պետք է օգնեն, որպեսզի վարակը կարողանա սահմանափակվի։ Շնորհակալություն, շնորհակալություն մեր մասնագիտական թիմին, հարգելի դիտորդներ, հարգելի քաղաքացիներ, ըստ էության այսքան նեին այն հարցերը, այն բոլոր բլոկերը, որոնք որ մենք առանձնացրել էինք այս ուղի եթերի շրջանակներում, եթե լինի նմանատիպ քաղաքացիական պահանջ և եթե մենք մասնագիտական տեսանկյունից հասկանանք, որ այս ֆորմատը օգտավետ է ձեզ համար, մենք բնականաբար այն կկրկնենք, բայց միշտ վստահ եղեք, որ Բժշկական համալսարանի մասնագիտական թիմը ձեր կողքին է և մենք ձեզ կօգնենք ցանկացած հարցով։ Եվ ամփոփելու համար խոսքը փոխանցեմ պարոն Մուրադյան ձեզ։ Շնորհակալություն։ Իհարկե, բազմաթիվ հարցեր կան, որոնք դեռևս գիտությունը միանշանակ պատասխան չի տվել և մեր սերնդի համար, այն բժշկագիտության համար, որը զարգացել է վերջին 25-30 տարիների ընթացքում, ապացուցողական բժշկությունը միանշանակ հնարան է։ Եվ COVID-19-ի թե կլինիկական ընթացքը, մանիֆեստացիան, թե ախտորոշման գործընթացը, թե նրա հետևանքները, դեռևս խորը հետազոտված չեն։ Միանշանակ պատասխաններ շատ հարցերին դեռևս չկան։ Այստեղ շահարկումների դաշտ չի կարող լինել այդ բացերի հետ կապված։ Շահարկումներ, որոնք ծնում են հիստերիա, ծնում են քաղաքական անգամ շահարկումներ, սոցիալական կյանքում փոփոխություններ, պահանջներ, այդ առումով կուզեի անդրադառնալ նույն մեր առաջարկած մոդելին, որ երկու ծայրահեղությունները, թե հիստերիան, որը որ բարձրացված է, և թե ցինիկաբար ժխտելը, որ այդ հիվանդները ուղակի գոյություն չունեն, և մեր երկրում արդեն կան ողբերգական դեպքեր, կարծում եմ, որ ընդունելի չեն։ Մենք պետք է կարողանանք ամբողջ հարցը բերել առարկայական, մասնագիտական դաշտ և փորձել այս դժվար տեսությունից դուրս գալ։ Միանշանակ համաձայն եմ մեր համաճարակաբանների հետ և ըստիս այդ մոտեցումը բաց տարածքներում դիմակների հետ դեռևս արդարացված չի, սակայն որպես երկրի քաղաքացի ենթարկվեմ այդ որոշմանը։ Այնուամենայնիվ, կարծում եմ, որ հիմնավորումը մենք չունեինք դիմակներ, այդ պատճառով չէինք ասում դիմակ կրել, ևս ընդունելի չեմ գտնում, որովհետև դիմակը միակ պաշտպանիչ միջոցն է, բայց յուրաքանչյուր միջոց, թե բուժական, թե կանխարգելիչ, առաստարակ, դա չվերաբերվի առողջապահությանը, դա վերաբերվի արվեստին օրինակ։ Յուրաքանչյուր արժեք ունի իր տեղն ու դերը, թե ինչպես է ներկայացնում և ով է դա ներկայացնում։ Եթե խոսքը գնում է նրա մասին, որ մենք դիմակը չենք կարող ուղղակի փոխել նորով և այդ պատճառով ավելավա դեմքի վրա նա կրենք, որովհետև պետք է ծալենք դնենք գրպանը կամ պայուսակը, կարծում եմ, որ սա ևս հանրային մենտալիտետի հարց է, եթե մենք պահանջ ենք դնում, կամ ասել, որ մեքենայի մեջ երկու հոգի, երբ կամ պետք է անպայման նրանք լինեն ամուսիններ, և այդ պատճառով ոստիկանությունը չպետք է աշխատի այդ ուղությամբ, ևս կարծում եմ, որ արդարացված չի։ Այո, պետք է իրատեսական իրավիճակը գնահատենք։ Դիմակը պաշտպանիչ միջոց է, այո, սա միանշանակ է և անհերկելի փաստ է։ Դիմակը կարող է դառնալ ինքն իրեն վտանգավոր, այո, եթե նա ճիշտ չկիրառվի կամ էլ հնարավորության դեպքում ծալվի, դրվի, մի քանի անգամ օգտագործվի և դա միանշանակ դառնում է արդեն վտանգավոր պարագա։ Նույնը վերաբերում է ձեռնոցներին, որ ձեռնոցը հագնելիս մենք փաստացի ավելյալ մենտալ ապահովածության ինչ-որ բանաձևի մեջ ենք մտնում, որ եթե ձեռնոցով ենք, ուրեմն կարելի է և դեմքին դիպչել, և փաստացի դիմակը փոխել, ձեռնոցը այդ պարագայում քեզ կպաշտպանի այնքան ժամանակ,
ինչքան որ դու կարողանաս այդ ձեռնոցը փաստացի չախտահարած օգտագործել հանրային տրանսպորտում, հանրային վայրերում, խանութի պարագայում համոզված եմ, որ անհրաժեշտություն կա, բայց այդ նույն դրամարկում աշխատող աղջիկան այդ ձեռնոցը իրեն է պաշտպանում, ոչ թե ինձ։ Որտեղ ինքը ձեռնոցով բազմաթիվ այլ առարկաներ է ձեր տալի, նաև դրամա ձեր տալի, որ եթե ես ձեռնոցով չեմ, ինքը իրեն կպաշտպանի, ինչ չէ։ Այսինքն հանրային վայրում երկ կողմանի պետք է լինի այդ պաշտպանվածությունը, այդ պարագայում իհարկե արդարացված է։ Ինչ վերաբերվում է բուժական մեթոդներին եւ առասարակ այսօրվա իրավիճակին, կարծում եմ մեզնից շատերը այսօր ակնկալում են, որ մենք ասենք թե ինչ է պետք, ինչ է պետք անել, ստեղծվել է իրավիճակ, որը օրեցօր կարծես թե վատարացող թվեր են, ցուցանիշներ են։ Կարծում եմ, որ կանխարգելիչ գործողությունների այդ շեշտադրումը պետք է շարունակվի, սակայն ամբողջ ներուժը պետության պետք է այսօր ուղղվի դեպի բուժական հաստատություններ։ Եվ բուժական հաստատություններում թե ախտորոշիչ գործընթացը պետք է փոխվի եւ թե նաեւ ինքը բուժական հզորությունների հետ կապված, նաեւ այդ հզորությունների մեջ ոչ միայն հարթակները, այլ նաեւ բուժողները, ռեեստր կազմվի այն բժիշկների, որոնք որ պատրաստ են այսօր համալրել եւ առիթից օգտվելը, ուզում եմ դիմեմ մեր բոլոր շրջանավարտներին, բոլոր նրանց, ովքեր որ իզորու են այսօր պիտանի լինել այս ազգանվեր եւ մարդասիրական գործընթացին, պետք է լծվեն այս աշխատանքին եւ այսօր մեր օրնա մենք պետք է կարողանանք այս ժողովուրդը պաշտպանել։ Համոզված եմ, որ շատերը արդեն աշխատում եք, բայց բոլոր նրանք, ովքեր կարող են անգամ տնային պայմաններում օգնել մեր ժողովրդին, խնդրում եմ ձեզ համախմբվել այս երևույթի շուրջ եւ ձեր մասնագիտական պարտքը կատարել։ Ինչի նկատի ունեմ, շատերին մենք ասել ենք ուժվեք տանը, շատերը այսօր տանը անցնում են բուժական գործընթաց։ Այդ բուժական գործընթացին զուգահեռ մենք կարող ենք կորցնենք այն շեմը, երբ այդ պացիենտը արդեն հիվանդ է դառնում եւ իր վիճակը բավարար վիճակից կարող է անցնել միջին ծանրության եւ շատերը նրանցից կարող են դիմել հիվանդանոց, երբ արդեն ծանր վիճակում են։ Եվ մենք ունենանք մեծ հոսք ծանր հիվանդների դեպի բուժ հաստատություններ, որտեղ որ արդյունավետությունը կտրուկ կնվազի։ Ուստի այն բժիշկները, որոնք որ ներգրավված չեն հիվանդանոցային ցանցում, կարծում եմ, որ կարող են պիտանի դառնալ ամբուլատոր պայմաններում, տնային պայմաններում այս բուժումը իրականացնելու։ Կարծում եմ, որ այս աշխատանքների ձեռք պետք է կազմակերպվի բազմաթիվ լաբորատորիաներ, պետք է բացվեն PCR դիագնոստիկայի հետ կապված եւ թեստինգի ամբողջ գործընթացը պետք է ավելի մեծ թափ ստանա, լայնածավալ գործընթաց պետք է լինի։ Ինչ վերաբերում է հիվանդանոցային ծառայություններին, յուրաքանչյուր հիվանդանոց այս պահից սկսած, կարծում եմ, անգամ 3 կարող ենք դա արդեն քննարկել, 3 չի առաջորդը, բոլոր բուժ հաստատությունները, որոնք որ տրամադրում են բուժ օգնություն, պետք է ճանաչվեն որպես COVID կենտրոններ, եւ մենք չպետք է տարանջատենք իրարից, հա COVID կենտրոնն է, իսկ սա COVID կենտրոն չի։ Հավատացնում եմ, որ այն հիվանդանոցները, որոնք COVID կենտրոններ չեն ճանաչվել, շատ ավելի մեծ դժվարություններով անցան այս 2 ամիսը։ Բոլոր մեր բուժ հաստատություններում պետք է բացվեն համապատասխան COVID բաժիններ, COVID staff, պետք է լինի COVID ինֆորմացիոն հոսքեր եւ իհարկե պետք է վերապատրաստումներ անցնեն նաեւ այն մասնագետները, որոնք պատրաստ են համալրել սա ռեանիմացիոն բուժքույրերն են, ռեանիմատոլոգներն են, որոնց կարիքը այսօր խիստ զգացվում է։ Կարծում եմ, միայն այդ պարագայում հնարավոր կլինի այս կարծես թե ձևավորվող արավիրքը չեզոքացնել։ Համոզված եմ, որ այս հատվածում եւս մեծ ֆինանսական ներդրումներ են պետք առողջապահական համակարգում, որոնք տարիներ շարունակ շատ նվազ են եղել։ Իրականում 1.4% համախառն արդյունքից առողջապահական համակարգի վրա ուղղակի փառք ու պատիվ է պետք տալ մեր բժիշկներին, որ այս տարիներին կարողացել են նման միջոցներով կարողացել են ապահովել այդ ճակատը եւ այս պահին էլ շարունակում են։ Հարցը փոխհատուցումը չի, աշխատավարձը չի, հարցը շատ պարզ համակարգի ֆինանսավորման չափաբաժինն է, որը որ բնութագրում է երկրի վերաբերմունքը դեպի առողջապահական համակարգ։ Եվ յուրաքանչյուր պացիենտ, որը դիմում է այս պահին emergency անհետաձգելի բուժ հաստատություն, պետք է դիտարկվի արդեն որպես COVID, պոտենցիալ COVID, եւ հիվանդանոցային պայմաններում պետք է համապատասխան ծախսեր արվեն, համապատասխան ախտորոշման գործընթաց արվի, եւ հիվանդանոցները կարիք ունենան համալրելու իրենց ֆինանսական հոսքերը։ Ստեղ իրականում շատ մեծ աշխատանք է պետք, որ այդ լոգիստիկ ամբողջ դաշտը փոխել։ Մի շարք գործողություններ, որոնք որ ուղղակի հրատապ կարգով պետք է իրականացնել համակարգում, որ մենք կարողանանք
կառավարելի պահել այն process-ը, որ օրից օր զարգանում է, որովհետև իրականում ոչ մենք COVID-ով ենք զբաղվելու։ Շոկ համիսներա բոլորը սպասում են, որ հիմա շոկերը կգան եւ COVID-ը ինքնաբերաբար կվերանա, այդպես չի լինելու։ Որովհետև շոկ համիսներն էլ իր ինֆեկցիոն հիվանդությունները ունեն, որոնք կարող են նաեւ մի շերտ ավելացնել ստեղծված իրավիճակին եւ շատ ավելի ծանր պատկեր ստեղծել։ Հոկտեմբեր ամսից սկսած կարող է նույն H1N1-ի բռնկումը լինի, որը որ լրիվ հակառակ ուժման մեթոդն է պահանջելու։ Դա հեմորագիկ թոքաբորբերի աբերելու եւ այն արյան հակամակարդիչները, որոնք այսօր տրենդային, թե Նյու Յորքում, թե Մոսկվայում, որտեղ մենք ամեն օր կարծես թե կապի մեջ ենք եւ իրանք հասարակ բորբոքումից սկսել են ավելի շատ դիտարկել սա որպես տրոմբոգայություն, որպես արյան անոթների հիվանդություն, պատիճի հիվանդություն եւ հակամակարդիչները տալով այսօր մենք կարող ենք արդեն սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին ունենալ բռնկման պարագայում լրջագույն բարդություններ այն հիվանդների մոտ, որոնք եւս շերտով ավելանալու են։ Ուստի հրատապ որոշումների, հրատապ փոփոխությունների խնդիր կա, ինչպես արտահիվանդանոցային ամբողջ ցանցը պետք է կարողանա մոբիլիզացվել եւ տան պայմաններում ադեկվատ բուժում իրականացվի, անկամ թեթև հիվանդների մասին է խոսքը գնում, որոնք կգնահատվեն թեթև բնույթի։ Բոլոր նրանք, ովքեր հիվանդանոց են գալու, այդ հիվանդանոցներում պետք է ճիշտ տրիաժը կազմակերպվի եւ նրանց գնահատականը այս պարագայում պետք է լինի համապատասխան իրավիճակի եւ համապատասխան ծառայությունների օժանդակությամբ իրականացված, եւ համոզված եմ, որ պետք է ավելացնեն կտրուկ ավելացնել ախտորոշիչ լաբորատորիաների ամբողջ ցանկը, որոնց որ պետք է տալ այդ հնարավորությունը անկախ նրանց սեփականության ձևից, ապահովելով նրանց անվտանգությունը, լայնածավալ սկսել այդ աշխատանքները եւ չսահմանափակել քանակությամբ, ասելով, որ մենք փաստացի այսքան իրականացրել ենք տեստավորում։ Տեսնում եք, որ ինչքան իրականացնում ենք, այդքան ավելի շատանում է դեպքերի թվականակը։ Կարծում եմ, որ այդ ամենից զատ պետք է անպայման մոբիլիզացնել ամբողջ բժշկական ներուժը, բուժքույրերին, կլինիկական օրդինատորներին, բժիշկներին, որոնք որ ըստ իրենց ունակությունների եւ գիտելիքների ամեն մեկը իր ոլորտում, իսկ կարճ վերապատրաստումից հետո նաեւ նրանք կարող են համալրել ըստ անհրաժեշտության ուղղվածությունները, մասնավորապես բացարձակ կարիք չկա, որ այս պահին ամբուլատոր օգնությունը իրականացնեն ռեանիմատոլոգները, որոնք որ համարվում են բժշկության էլիտան եւ կարողանում են այսօր իրականացնել վերակենտրոնացման բաժիններում ապարատային շնչառության հետ կապված եւ մի շարք այլ գործողությունների ամբողջ մոնիտորինգն ու մենեջմենտը, եւ կարծում եմ, որ պետք է այդ ուղղությունը իրանք զիջեն այլ մասնագիտությունների, թերապևտների, թոքաբանների, ինչու ոչ նաեւ վիրաբուժական մասնագիտությունների մեջ գտնվող մեր կլինիկական օրդինատորներին, անգամ ամբողջ ռեստրը պետք եւ շտաբը, որը որ կառավարում է իրավիճակը, պետք է այդ ռեստրը իր դրամատության տակ ունենա եւ կարողանա կառավարի այդ մարդկային ներուժի հոսքերը, չէ՞ որ հենց բժիշկներն էլ եւ հիվանդանում են եւ կարևորագույն փաստ նրանք ուղղակի ֆիզիկապես մաշվում են, հոգնում են, սա չի կարելի անտեսել, սա համապատասխան համախտանիշ է, երկու ամիս աշխատելուց հետո այդ հատուկ պաշտպանիչ միջոցներով մարդ ուղղակի թե դեպրեսիվ, թե ֆիզիկապես նաեւ հյուծվում է, եւ պետք է կարողանանք հասկանալ, որ մենք այդքան շատ չունենք այդ ներուժից, բժշկական ներուժից, որ այդպես շռայել օգտագործենք նման իրավիճակում։ Շատ ավելի խնայողաբար եւ շատ ավելի բարձր գնահատված պետք է լինեն բուժ աշխատողները։ Շնորհակալություն, հարգելի դիտողներ։ Մենք բժշկական համալսարանում էինք Էմիլ Գաբրելյանի անունը կրող այս լսարանում, մարդ, ով ում անունը Ոսկե տառերով է գրված, Հայաստանում առողջապահական համակարգի ձևավորման գործում։ Դե այդ բժշկական համալսարանի թիմներ, մասնագետների թիմը, որը միշտ պատրաստ է պատասխանել ձեր բոլոր այն հարցերին, որոնք որ ձեզ կօգնեն կոտրելու միֆը, սուտը, կարծրատիպերը կորոնավիրուսի եւ ցանկացած հիվանդության վերաբերյալ հաղթահարելու նման համավարակները։ Եկեք հարգանքից դրթված, սիրուց դրթված մեր բուժի աշխատողների, մեր հարազատների նկատմամբ պահենք այն պարզ կանոնները, որոնք որ մեզ կօգնեն հաղթահարել վիրուսը։ Գրեք դիմակ, բրկեք կյանքեր, եղեք առողջ։